Մեկ վարքյան։ Ой, Дуся, ой, Маруся, не буду кудри завивать. Ой, Дуся, ой, Маруся, не буду кудри завивать. Ոնց եք, բարև ձեզ։ Հունցք մատաղ։ Ոնց եք։ Ասել ոնց պետք է լինենք, ոնց դու ես ունենց մենք։ Անենց խապել են խապում, այսօր вообще խապկանքների կուլմինացիան Տիկուլիկա Աբինյան, Տիգրան ջան, էդ ինչ ես, էդ արևձի կաթ ես խմել, ինչ ես խմել, որ ասում ես գերիների թիվը 4000-ը չի անցնում, դենք դուք քանակային եք էդ ամեն ինչը նայում, really? Այսինքն 5000-ը տվել անցել է իրականում, դուք տենց չգիտեմ, էլի դուք ում եք ինչի տեղ դնում, բայց այն որ դուք անոզնիվ կենթանիներ եք, նրանում կասկած չկա։ Ոնց ընդուամա, մենք ձեզ չենք սիրում մաքսիմալ հասկանում եք, սիրելու բան չեք вообще։ Օխ, այսա գնանք այն մյուս ինչ, բարև ձեզ, ողջույններ ձեզ, 1000 միլիոն ողջույն, հա, ուզում եմ այս երաժշտությամբ սկսեմ ես, սիում բան եմ պատրաստել, վուալա։ Կպայում, թագուշների նոր այսպես պարտիայի ինչ-որ սենց բան է, մեծ ճիչա, մեծ կանչա, անդրադառնալու ենք երկու թագուշների, մեկը աղջիկա, կինա, Նարինե Թուխիկյանը, Խաչատուրյանը, մեկը ինքն է, փորձառու է, այս որ իրան գոտից անել են, այն մյուսը, նա քառակուսի գլուխով տղա է, չգիտեմ անունը չեմ կարում հիշեմ, բայց թագուշ է, ու շատ անփորձ է, իրան տենց մեկու մեջ բան են օգտագործում են որպես հրաչազամենитель, հրաչը էրատուի էրատոս տեսակն է, տղա տեսակն է, երկու հատ կենթանիներ, բարև ձեզ, որ չասեք նեգատիվ բարև, շատ քաղաքակիրթ երաժշտություն է միացրել, կանանց որ իրան խմբավորում են այսպես ներկայացնում, որոնք ամեն ինչ հավասար իրավունքներ, պրոգրեսիվ հասարակություն, ապա հումանիզացված հասարակություն, որտեղ մարդիկ կենթանիները լոպ նույնն են։ Սիրուն է, չէ՞։ Բարի երեկո։ Հիմա անցնում ենք մեր ոչխարներին լրիվ թեմայի մեջ, սկսում ենք եք փորձված թագուշից, ես գիտեմ որ դուք տարբերաններն եք, բայց դուք սաղդ մեր համար թագուշ եք, ոնց որ ձեր համար տարբերություն չկա, մեր ու թուրքերի միջև ընեցել մեր համար տարբերություն չկա, ձերը տաքսի սպասող կապտամազիկ անասունների միջև, ու մենք ձեզ համարում ենք այտենց թրքա, մոլ թրքա չգիտեմ ինչ, մենք այդ կրուգից չենք, բայց այտենց էլի как вы с нами таким мы с вами, հիմա լսում ենք, oh there we go. Իշխանության ներկայացուցիչ դուք հարցազրույցի աման չեք, սա դավաճանած իշխանության ներկայացուցիչը, Հայաստանը դավաճանած, հողերը դավաճանած, մեր կյանքը դավաճանած, մեր հաղթական հոգին դավաճանած իշխանության ներկայացուցիչ, ուղղակի ես ձեր տեղը դնեմ, ձեր մասնագիտությունը կհավիեմ և հարցազույց չեմ վերցնի, ներողություն եմ։ Տիկի Խաչատրյանը, ցուցահանդեսը մշակութային ոլորտի ներկայացուցիչներն են, բայց քաղաքացիները մոտենում են և ինչպիսի հայտարարություններ են անում։
Մենք ազատ երկրում ենք ապրում եւ յուրաքանչյուր ոք իրավունք ունի ազատ որևէ տեղ արտահայտվելու։ Երբ դրսում հավաքներ է տեղի ունենում, իշխանությունը ասում է, որ դրանք կազմակերպված են, բայց այստեղ փաստացի ընդդիմությունից կարծես թե որևէ մեկը չկար եւ քաղաքացին պարզապես մոտեցավ եւ իր կարծիքը հայտնեց։ Մենք եկել ենք այստեղ ցուցահանդես եւ նման հարցերի ես չէ, եթե ձեզ հետաքրքրում է ցուցահանդեսի մասին որևէ բան, ես կպատասխանեմ։ Okay. Ուրեմն խոսում Ամերիկայի ձայնը գրողսև ջնդվից։ Ուրեմն խոսում այր կրթության փոխնախարարը, ուրեմն գնացել է ցուցահանդեսի, как ни в чем не бывало։ Ինքը ոչ մի բանի, այսպես պատասխանատու չի, իրանք ոչ մի բան չեն արել, իրանք հրաժարական չեն տվել, իրանք մարդ չեն սպանել, իրանք Արցախը չեն անցնել, իրենք շարունակում են Արմեն Սարգսյան կենթանակերպի նշանակած ռեցեպտով մեր ուղեղները ուտելը։ Այսինքն մենք պետք է հաշտվենք, всё պարտությունը, սաղս առաջ են գնում մեր կյանքի հետ, ընդդիմությունից կային ուժեր, որոնք լրիվ այս օրակարգի մեջ մտան ու խաղացին, ու որպեսի մեզ հենց ամբողջապես հիասթափեցնեն, մեզ ամբողջովին այս, ոնց ասեմ, այնպես հոգնեցնեն, որ մեր մեջ ուժ չմնա, առհասարակ էներգիա չմնա, որպեսի մենք արձագանքենք, որ չգիտեք ինչ կա, այսքան զոհեր, այսքան անհայտ կորածներ, գումարած անհայտ ճակատագրով գերիներ պատճառած քաղաքական ուժը, որի կուլմինացիան, կապիտուլյացիան ստորագրելն է, չի կարող որևէ տեղ, որևէ բարոյական, որևէ գրավոր նորմերի շրջանակներում մնալ իշխանության եւ շարունակել նման լկտի կերպով ձևացնել իբրև թե ոչինչ չի պատահել, կարծես թե ամեն ինչ նորմալ է։ Ու իրենք հյուծեցին մեր համբերությունը, իրենք այսպես մեզ պրագուլիչնի, այսպես տանելով դուրս, բերելով ներս այս կոմենկոմ, իրենց թվում է, որ դա ինչ-որ ալիք է, իրանք շատ միդիագրագետ են, իրանք այդպես միդիա սխանգակներով առանց մաթեմատիկայի գիտության, առանց իսկապես լեզվամտածողության ճիշտ այսպես բարձունքներ գրաված լինելու, իրենց թվում է դա մեդիագրագիտության, իրանք կարծիքով, սորոսական, նեոլիբերալ, գլոբալ, ֆաշիստական առումով ընդունելի իրավիճակի, այսինքն եթե դու ֆաշիզմը քարոզում ես, իսկ սա ֆաշիզմ է, ինչ որ մեր հետ կատարվում է, որովհետև պանթուրանիզմը ինքը ֆաշիզմի նախահայրն է, այդպես հենց խոսել է հենց Հիտլերը, որ ասել է դե հայերի ցեղասպանությունը ով է հիշում, որ հրեաների ցեղասպանությանը ինչ որ մեկը ուշադրություն դարձնի ու առհասարակ արձագանքի, որովհետև պանթուրանիզմը դա ֆաշիզմի նախահայրն է։ Եվ իրենք իսկապես իրենց թվում է, որ կարելի է մի կողմից մարդկանց ուղարկել օսվենցիմներ, մարդկանց ուղարկել պարտվողական ծրագրավորված պատերազմի դաշտ, մսաղացի ապրանք դառնալու, բայրակտարների տակ բզիկ լինելու, գերեվարվելու, կեղծ նահանջի հրահանգների հետևանքով եւ հետո գալ մայրաքաղաք, գնալ ցուցահանդես ու ձևացնել, որ ոչինչ չի եղել, այսինքն մենք հարմարվեցինք, որ մեզ այսպես մի քանի թափից, մի քանի զորավարժություններ ադրբեջանյան, թուրքա, պակիստանյան, որոնց հաջորդում է անպայմանորեն նախ էքսպերիմենտալ հարձակում, հետո ամբողջական հարձակում, ամբողջական տարածքների գրավում, ամբողջական գերեվարում, դա կատարվում է էտապային ձևով, ընթացքում կարելի է, մեզ բոլորիս այսպես ռազվլիկայցիա, ինչ-որ ուրախացնում է, նման բաներով, որ իրենք իբրև թե լեգիտիմ են, Եվ սա կրկնում եմ հատկապես ներխորհրդարանական ընդդիմության կողմից առևտրի գնալու այս կապիտուլյանտ իշխանությունների հետ առևտրի գնալու ուղիղ հետևանք է։ Դուք կարաք բոյկոտեք լայվեր, դուք կարաք մեզ բոլորիս բոյկոտեք, դուք կարաք ձեր տակ իբրև թե դուք պայքարում եք Եվ չհասկացված եք մեր կողմից, իբրև թե դուք ամեն ինչ անում եք, բայց այն ինչ որ ձեր կողմից գործունեության, բուրըն գործունեության իմիտացիա է, մեր աչքերից չի վրիպում եւ ոչ մենք չենք հոգնելու։ Ես անձամբ, ես չեմ լռելու եւ իմ Facebook-ում, մեր լսարանում մենք ոչ ոքս լուր չի եւ մենք այս կտերը չենք ուտելու։ Այս հետաքրքիր միջադեպից հետո այս Նարինե կոչվածին Նիկոլը հեռացնել է տալիս, որովհետև նա չի ընդվզել, երբ որ իրեն շատ ճիշտ ձևով Սվետլանան անվանել է դավաճանների կուսակցության ներկայացուցիչ, հողատուների կուսակցության ներկայացուցիչ։ Եվ ասում է, որ իբրև թե ինքը ուժեղ կերպով չի սատարել իրենց կպիական չգիտեմ ինչը։
Եվ դրա համար իրեն իբրև թե գործից ազատել է։ Ես բնականաբար չեմ հավատում, որովհետև իրենց մոտ հիմա ռոտացիաների ինչ որ շատ փթթուն, կրկին բուրըն գործունեության իմիտատիվ պերիոդ է, երբ որ իրանք վերցնում են ինչ որ դդումի, կրթության համակարգը սպանած, եկեղեցու դեմ վայրագ հարձակումներ կատարած, ԼԳԲՏիզմի ջատագով, անհայտ ցակման մի հատ դդումի, դասալիկ մի դդումի, ու տանում դնում են ինչ որ այտենց վարչապետի աշխատակազմում։ Այնտեղից ինչ որ Էդուարդ Աղաջանյանն են դուրս հանում, որովհետև ինչ որ մանյաչկայի հետ սիրավեպ ունի, հետո մանյաչկան ինչ որ կապի մեջ է Խուճուճի մարդու հետ, Խուճուճը այս ամբողջ ընթացքում զղթկվում է Մոսկվաներում, հսկայական գումարներով։ Սենց ինչ որ անկապ վիճակ է, այսինքն մենք հələ պետքա տեսնենք, այս նայնային ռոտացիայով ուր են դնում, որովհետև մի ուրիշ օրինաչափություն կա։ Թավշի տակ պարկած միշտ խոսքի բացառիկ աննախադեպ ազատություն վայելած, հատկապես այդ Նարինե կոչվածը, հատկապես Դավիթ Տոնոյան, հատկապես Արձրունը դակտիկական նահանջի գնացող, այս բոլոր կենթանիները իրենք բոլորը միշտ 2018-ից առաջ ունեցել են շատ լավ դիրք, ունեցել են լիքը այդպես ջատագովներ իրանց այդպես կեղծ ինչ որ գործունեության, իրենք որևէ խնդիր չեն ունեցել, այսինքն այս կերպարը որ խոսում է իբրև թե հիմա խոսքի ազատությունը, ինքը չգիտես ինչի անընդհատ պահում է այդ ճակերտավոր կեղծ հեղափոխության այն հենքը իբրև թե Հայաստանը բռնապետություն էր, ուշադրություն դարձրեք, իրապես բոլոր առումներով բռնատիրություն հանդիսացող Թուրքիա, Ադրբեջանի ղեկավարների հետ երկու ընտանիքներ, որոնք իշխում են տարածաշրջանը, իրապես բռնապետական ավտորիտար ռեժիմի բոլոր էլեմենտներով ներառյալ մինչև ուղն ու ցույցը կոռումպացված ընտանիքի բոլոր անդամներ, փեսաներով, թոռներով ամբողջ կերպով իրենց ձեռքում կենտրոնացնելով երկու երկրներում էլ համապատասխանաբար ռեսուրսները, բնական ռեսուրսները, մարդկային ռեսուրսները քաղաքական բոլոր կուսակցություններում իրականացնելով իրապես բռնատիրական ձերբակալություններ, կտանքների ենթարկելով ազգային փոքրամասնությունների ղեկավարների, ցանկացած զինուժի այնպիսի ղեկավարի, որը համաձայն չէ երկրի բանակը այսինչ կամ այնինչ դա լինի Ալիևյան կլանը թե Էրդողանյան կլանը իրենց ընտանեկան քիմքին ծառայեցնելուն, այսինքն բռնապետների հետ կիրթ ու գրագետ բարերով հարաբերությունների մեջ մտնող քաղաքական ուժի ներկայացուցիչը հայտարարում է, որ հիմա է խոսքի ազատություն այն Հայաստանում, որը միշտ ունեցել է իշխանության ռոտացիա, մեր մոտ չի եղել այդ որակի, այդ արևելյան բռնապետական որակի ոչ մի ավտորիտար ռեժիմ, եւ մենք ունեցել ենք եվրոպական չափանիշներով ճիշտ ինտեգրվող, ավելի արագ տեմպերով, քան նախկին խորհրդային տարածքի այլ երկրներ, պետականություն։ Եվ այս տխմար կենթանուհուն գործից հանում են, ես դեռ սպասում եմ ինքը որտեղ է վերանշանակվելու։ Ես չեմ հասցնում ուղակի ամեն օր տեղի ունեցած տարատեսակ կեղծ օրակարգերին հատ անդրադառնալու։ Մեզ ուղակի թաթախում են կեղծ օրակարգերի մեջ այն դեպքում, երբ մենք բոլորս պետք է պատրաստվելիս լինենք շիվ առ շիվ, տերև առ տերև, քննարկելու ադրբեջանա-թուրքական միացյալ զորավարժությունները, դրանցում պակիստանյան օդուժի, պակիստանյան օդուժի թե սպառազինության եւ թե ռազմական օդաչուների տեսանկյունից մասնակցությունը, ներկայությունը եւ հարցական նշաններ բարձրացնենք այն առումով, որ ճիշտ Ղարսի հետ սահմանակից այդ հատվածում, որտեղ նրանք իրականացնելու են այդ զորավարժությունները, մենք ունենք Հայաստան-Ռուսաստան զորավարժություններ, որոնց հիմնական օրակարգը խաղաղ բնակչության էվակուացիան է։ Հասկանում եք, դրա համար ես երրորդ մասում այսօրվա լայվի ես գեոքաղաքական շարժերին կանդրադառնամ, ես գտել եմ, գտնում եմ եւ կգտնեմ, որ ճիշտ առողջ քաղաքական մենտալիտետի հասարակության ամենաառաջին նախանշանը դա իր գեոքաղաքական չափորոշիչների վերաբերյալ առողջ քննարկումներն են, մենք չունենք դրանք, մենք դրա փոխարեն ունենք ինչ-որ մի, չգիտեմ որտեղ անկեղծացած գլխավոր դատախազի, ինչ-որ մի խոսակցություն, որ իբրև թե ինքը հասկանում է, որ ինքը մեղսակից, հանցակից է այս դավաճան իշխանությունների գործունեությանը, ինքը ինչ-որտեղ մտածում է, որ այո, շատ հոդվածներ կան, որ պետք է Նիկոլի դեմ չգիտեմ ինչ անել,
Ինքը այդ առումով ոչ մի քայլի չի գնում, նման օրինաչափությամբ ժամանակին փախուստից առաջ դիմել է Դավիթ Տոնոյանը, դա նշանակում է, որ սրանց բոլորի ձեռքը, այս Նարինեն էլ հետը, կա ինչ որ մի կամպրամատ Նիկոլի կամ Նիկոլի շատ քիչ թայֆի դեմ, օրինակ այն Ալենչիկը եղջերավոր, կամ են Ռուբեն Ռուբինյան, ով ավելի մեծ ջանքերով է փորձում մտնել կոկոլիկի առաջին չակրան, նրանց վրա էլ կամպրամատների մի ամբողջ ֆայլած եկա կա, որովհետև սրանք էլ են փախուստի դիմելու, օդը բաց չի, եւ իրենք ասում են մեզ ռոտացիա արեք, ես գնամ այս ինչ աթորից այն ինչ աթոր, մինչեւ որ երկինքը կբացվի, այսինքն օդային տարածքները կբացվեն, մինչ այդ ես կկորզեմ կրկին որոշակի պարգևավճարներ, շարունակելով ուտել ազգից թուք ու մուր, իմիտացիա անելով թե մենք այո, ինչ որ մի իբրև թե սենց ճչան տնտեսական թռիչքաձև աճի գնացող քաղաքականություն ենք վարում, մենք իբրև թե ինչ որ ռեֆորմներ ենք անում, սրանք բոլորը սարքել են ՀՀ կառավարությունը մի այսպիսի տարանցիկ կետ օդանավակայանում, իրենք պատրաստվում են իրենց չվերթներին, որոնք դեռևս վատ քաղաքական եղանակների պատճառով բաց չեն։ Այսինքն մենք վատնում ենք կարևորագույն ժամանակահատված, կենսական ժամանակահատված, նախապատրաստվող հարձակմանը պատրաստվելու, եւ սա կատարվում է ամենալկտի ձևով, ես գտնում եմ, որ սրան ռոտացիա կանեն, եւ այս Նիկոլը, որ սենց ասում է, որ իբրև թե դու չպաշտպանեցիր, դրա համար ինքը հիստերիկայի մեջ է անկել, ես գտնում եմ, որ ինքը հիստերիկայի մեջ է անկել, որովհետեւ երեք մենք բոլորս ականատես եղանք Քոչարյանի դեմ դատավարության ընթացքում հստակ ճշմարտությունների արտաբերման, արտահայտման, եւ նա սովորաբար մենք այդ օրինաչափությունն էլ գիտենք, Քոչարյանը երբ որ հայտարարում է մի խոսք, որը բնականաբար ծանրակշիռ է, այս դեպքում նաեւ նրա խոսքում կար ուղիղ հասցեագրում Նիկոլին որպես լաչար, դրա հաջորդ օրը ինքը ունենում է ինչ որ հիստերիկ կրիզիսներ, որը արտահայտվեց այս Նարինեին։ Հիմա իր սիրած ձևը արտահայտվելու, այս եթե կարելի է դա սիրած ձև էլի առհասարակ հայտարարել, ուրեմն երկրորդ թավշի մասին է խոսքը, այսա մի հատ բացեմ, ես այդ երկրորդ թավիշը մեկ վարկյան, մի հատ պետք է գնամ մշող աղջիկ, մի հրաշք կենթանի, որի կենսագրականն է ես փորձում ուրեմն բացահայտել, մի հատ լակոտիկ, ինձ թվում է սա ուղղակի եթե սխալվում եմ, սա այն տղան է, որը ասել է, որ իր պապը 41 թվականին կռվում էր նացիստների դեմ Ղարաբաղում, ուղղակի ինձ եթե սխալվում եմ, voilà, ուրեմն, հա, ինքը ասել է սենց ստացվավ, ու սենց տպագրված է ինքը 30-ամյա Նարեկ Գրիգորյան, որքան հասկանում եմ նորադուսցի, որը պատգամավոր է դարձել պատերազմից հետո, Վարազդատ Կարապետյանը վայր դրեց մանդատ անցնելով այլ աշխատանքի, բացելով Գրիգորյանի ճանապարհը։ Նա չի ցանկանում, որ այս իշխանությունը հեռանա, ասում է, որ իրենք ամենաժողովրդավարն են, ունեն ժողովրդի վստահությունը, մինչդեռ քոչարանական ժամանակներում իրենց ընտանիքը անգամ հացի փող չուներ, այնքան էին ճնշում։ Այս լակոտը ծնվել է 91 թվականին, այս լակոտի հերումեր, եթե դուք հայ եք, այս լակոտին, որ 91 թվին է ծնվել, միած զանգեք պատմեք, թե դուք 91, 92, 93, 94, 95, 96 թվականներին, այս բարուրած լակոտին ոնց եք մեծացրել, ու որ դա կոչվում է Լևոնի մութ ու ցուրտ, ու որ հետո եկել է Քոչարյանը եղել է լույս ու ինքը չի սատկել, որովհետև եթե Լևոնը շարունակեր 98-ից հետո, սպառնալիք, որ այսօր Նիկոլի իշխանության մնալով մենք բերել ենք մեր երկրի գլխին, ապա իրապես պուճուրիկ բարուրի չափ երեխեքը կամ չէին ծնվում, կամ մահանում էին։ Այսինքն ինչքան էլ ինքը երկրպագելիս լինի Նիկոլի հետույքը եւ համբորի եւ լպստի եւ լզի, այս նորադուսում տղամարդ չկա, այս լակոտին մի հատ կանչի բացատրի մի երկու բան։ Որ իր կյանքի ամենամեծ կուլմինացիան 2018 թվականից այս կողմ եղել է Գեղարքունիքի մարզպետի ինչ որ օգնական։ Երևի մի հետև մտնող էլ դուք եք, այլ տղամարդ չի մնացել հետը։ Այս 30 տարեկան լակոտը ինչ է տեսել Քոչարյանի ժամանակ։
Ու սենց իրեն ասում են, ձեր ընտրողներին ասել եք, որ գալու եք Արցախը հանձնեք, մենք ոչինչ չենք հանձնե։ Նիկոլա, էլի սաղ Նիկոլա, ես չեմ հանձնել, ես չեմ տվել, ուրիշ մեկն է արել։ Իմ ընտրողներն ինձ քվեն, տվե իրանք գիտեն, որ այդ պատերազմական վիճակը լինի, ես իրենց կողքին եմ ելնելու, ես սենց եմ խոսում, որտեվ այս Աննասունը սենց է խոսում։ Պատերազմի առաջին օրերին ես գնացի կռիվ, մարդ կար, որ ես վայնկամատի դեմ է իրան հանդիպա, ասա ընկեր Գրիգորյան, քեզ ընկեր Գրիգորյանն ասում է լացիրակ։ Այ Աննասրան ընկեր Գրիգորյան ասողի տիրում մայրիկը իսկականից։ Ինչ չէ թողնում ես այդամ, ասի եղբայր, եւ դու կգաս ես քեզ ընդ կդիմավորեմ։ Տոլա վերը, դու այ հայվան։ Արա սրանց ոնց է գտնում, գնում եք այն ամենակյարդ պազեզների դեմ, ամենակյարդ ձևի պապազած, ամենակյարդ ձևի սիգարետ բռնող, սիգարետ չէ, իրանցը քաշովի է, ամենակյարդ ձևի թքող, ամենահեռուն թքող Աննասուններին հավաքում բերում եք դարձնում եք եսի, ինչ արա։ Արա այս Աննասունը նստած է պարլամենտում, որտեղ Վազգեն Սարգսյանին եք կրակել, որտեղ Կարեն Դևերճյանին եք կրակել, դուք Աննասուն եթիմների հավաքածու եք։ ԲՀԿ ու Աշխարհի Գորգիսյան ԼՀԿ-ից դուք ես լակոտի հետ նստում եք կողքի աթոռներին, ձերն էլ է պատգամավորի աթոռ, իրանն էլ է պատգամավորի աթոռ, դուք Աննասուններ եք սաղըտ, անասնաֆերմայա ձերը, ու ձեր գոմում բոլոր անասունները հավասար իրավունքներ ունեն։ Դուք ես պրակլատկայի զամինիցելի հետ նստում եք, հետո ասում եք, որ դուք ընդդիմություն եք, իմ արշինը, որով ես ձեզ չափում եմ, որ դա անգլիական բիզնեսի հենք է ընդհանրապես, ասում է քո, ցանկացած կազմակերպություն, ցանկացած կորպորացիա, ցանկացած նախաձեռնություն, նախագիծ, ուժեղ է այնքանով, որքանով ուժեղ է իր ամենաթույլ օղակը, սա ձեր թույլ օղակի չափանիշն է, նորադուսի մի հատ քյարդ լակոտ, որը հայերեն խոսել չգիտի, որին ոչ միայն ամենալավ պապազած դիրքում են պեղել գտել, այ հենց այդ դիրքով էլ այսենց վերցրել են կրանով, երևի խուճուճը ընտրած կլնի, իր ճաշակը տենց է, ու սենց բերը դրել են պարլամենտում, որինքը հաչա, որ մենք թուրք-ադրբեջանական միացյալ զորավարժություններից չխոսենք, գերիներից չխոսենք, հանձնված Արցախի 75%-ից չխոսենք, Արցախի կարգավիճակից չխոսենք, մեր նող արտաքին հարաբերություններից Ռուսաստանի Դաշնության հետ, Իրանի Իսլամական Հանրապետության հետ, չխոսենք ինչպիսի հայց է ներկայացված մեր դեմ եվրոպական մարդու իրավունքների դատարանում Ադրբեջանի կողմից, որն է դրա քաղաքական հետին օրակարգը, ինչով է դա սպառնում մեր տարածքային ամբողջականությանը, դուք սրա կողքը նստել եք, գնում եք գործի, ձեր երեխեները պետք է ասի մամաս պապաս գնացել են գործի, ես ձեզ եմ դիմում, ես ձեզ ընդդիմադիրներիդ եմ դիմում, այսօր կա թուրքական խունտա և կա թուրքական խունտայի դեմ կանգնած հայ ազգային շարժում, որը ցանկանում է փրկել հայրենիքը, հարգելի ընդդիմադիրներ, այս պապազած կենդանու հետ եք դուք փրկելու իմ հայրենիքը, սա ինչ է, իսկ որ ասում եք մտավորական բան, պահանջում են բանը, այն որ հրապարակում հայոյում են, դուք իրաց մտավորական եք համարում, չէ կյանք, դու ես մտավորական, ռետարով Աննասուն, ու գրես խի եմ ես սենց խոսում, այ այս երկիրը որտեղ ծնվել է դիմոկրատի են, որից դու գաղափար չունես, այս երկրում կա քաղաքական մշակույթ, ըստ որի ամեն տեսակ քոպես կույտի հետ խոսում են այն լեզվով, որը մաքսիմալ հասանելի է իրեն, եթե դու համարձակվել ես Վազգեն Սարգսյանի, Կարեն Դեմիրճյանի և մյուսների արյան կնունկ անցած, պետականություն ստեղծած, ազգային ժողովում, նստել ու այս բարերով խոսել, այն կո բրոնյա ժիլետ հակած լաչար Աննասուն տիրոշ նման ոչխար հայվանի։ Ուրեմն ես որպես մտավորական, այսինքն սիրուն հին ունարն բարերով պետք է պարտը տեղը դնեմ, որ հետ գնաս ձեր գյուղ, ու մորիցդ ու հորիցդ հավելյալ ապտակ ստանաս, որովհետև այս ստացածդ աստիճանը ցույց է տալի, որ դու ապտակ չես կերել, ուրեմն արժանի չես այս աստիճանին։ Այն լնգու լավազանոթև Աննասունի մեկը իսկ արի չեմ կարում ես սրան սիրուն բարերով։ Այնտեղ բան կա, հրապարակ թերթի խմբագիրը շատ է սիրում կիրթ բարերով իրանց մասին խոսալը, տենց ինքը ավելի մեծ պրակտիկա ունի խոշոր եղջերավոր մանր կչղակավորների, ես չունեմ։ Ես միշտ հավատացել եմ, որ իմ երկրում չկան նման 0-ից մինուս հայվաններ, ես մտածել եմ, որ իմ ազգը սրանից բարձր է։
Ես Իրաք եմ տեսել, ես Սիրիա եմ տեսել, ես ուսումնասիրել եմ Ուկրաինան եւ մյուսը, ես մտածել եմ, որ իմ ազգը չի գնա նման անասունների հետևից, մեկ էլ իմ ազգը անեց անասուններ ա բերում, որ ես ասում եմ Երանի, Իրաքին, Երանի, Սիրիային։ Ես չունեմ այդ պրակտիկան, հասկանում եք, ես չունեմ հայվանների հանդեպ տոլերանտության պրակտիկա, ես չունեմ։ Այս երկրում հայվանը գիտի, որ ինքը հայվան է, ինքը պետական խնդիրներ չի կարա լուծի։ Ինքը եթե նորադուզում ինչ-որ մեկի պադեզդի դեմը պապազած աննասուն լակոտ ա թքող, իրեն ոչ մեկ չի բերում պարլամենտում նստացնում։ Մի անգամ կրիզիսի ժամանակ Ծայրահեղ Աջակողմյան 2 լակոտեք է նստել են, այդեն շուխեր էին բարձացնում, իրենց հիմա ճանաչեցին որպես իրենց քաղաքական կուսակցությունը Ծայրահեղ Աջակողմյանների ճանաչեցին որպես քրեական հանցավոր խումբ, որովհետև պարակտողականություն է ստեղծում, որի արդյունքում մահանում էին մարդիկ։ Դուք ես հանցավոր բանդան, բերել դրել եք ազգային ժողով, անունը ձեր դրել եք ընդդիմություն, ու ասում եք, որ մենք իրենց հետ քաղաքակիրթ խոսենք, սա ով է, որ ես իր հետ քաղաքակիրթ խոսեմ, սա արժանի է քաղաքակրթության։ Սա ամենապարզ դաստիարակություն, ընտանեկան չի անցել։ Կուսակցություններն փորձում են հետ վերադառնալ, բայց հետ վերադարձ չի լինի միանշանակ, որովհետև ՀՀ քաղաքացին այլևս իր իշխանությանը տեր է կանգնելու, ինքն է որոշելու ոչ անհատները, ոչ հարուստները։ Հիմա մենք հարուստ աղքատ ենք բաժանվում։ Ջանիկը տեսել է մի հատ գրպաններ հետ բաց տեսնեմ պարքիվա վճարները, որի դիմաց դու սենց ազգի գլխին բելա ես թափում։ Որտեղից եք ես եզերին գտնում բերում կողքը նստում։ Ասում է դուք չեք կարծում 2018-ից հետո երկրում իրավիճակ է փոխվել։ Հա, հարց չկա, փոխվել է։ Մենք ասում ենք քելը գնանք ընտրությունների, սենց է գրած է, այնք սենց խոսում են, դրա համար ես սենց եմ խոսում։ Ստենարամ էլի կարդում այդպես։ Ընդդիմությունն ասում է, գիտեք ինչ կա, քանի իրանք իշխանության են, մենք վախում ենք։ Մոռանում եմ, որ միակ արտերընտրությունը եղել է Նիկոլ Փաշինյանի։ Նիկոլ Փաշինյանի օրոք ընտրությունների պես արդար, մեկ էլ իր կնգը զղտկվելն է հենց հիմա Մոսկվայի ռեստորաններում։ Ֆեյքա, հասկանում ես, լակոտ, դու հասկանում ես, որ թուրքը եկել առել է ձեզ, թուրքը առել է ընտրություն Հայաստանում, այ եթիմ անասուն։ Արա ձեր նորադուստիների մասին, որ լսում ես իրանք սենց տղամարդ, բան, նեսյան, նեյան, արա դուք սենց կրթություն հայրենիքի հանդեպ սեր չունեք, Էսով ես լակոտ, էսով ես գյորմամիշը։ Հետո ասում են, բայց ընտրություններից առաջ մարդկանց են փռում ասֆալտին, ձերբակալում, ածեն մտնում էր ընդդիմության շտաբ, դա ևս վարչական լծակների կիրառում է, վախի մթնոլորտի ձևավորում, ես քիչ եք ասում։ Նաև եղել է ապօրինի ռեյդերություն Էռատուի կողմից լիքը գործարանների հանդեպ, որտեղ ինքը լիքը ապօրինի փող էր ձեռք բերել, այդ փողերով համապատրաստից բացել է ընտրակայաններ, ոնց են կոչվում դրանք, ընդեղ սենց անընդհատ բերել լցվել են այսպես նորադուստի լակոտներ պապազած դիրքով, հա, պլանը ձեռներին այսենց, դեպի հեռահարթքով հարվածներով, ու այս լակոտները կեղծել են, ինչպես նաև անցկացրել են գումարը, վատնել են Factor TV, Perfect TV, Գրողուսև Գյորմամիշ, Կարտոլ Քիսո, մնացած բաներ, ծոպիկի քուր, ծոպիկի քրոջ չգիտեմ մարդ, ծոպիկի քրոջ մարդու հորաքրոջ չգիտեմ ես իմ եթիմ անասունություններ, որոնք առավոտից իրիկում խոսում էին Ղարաբաղյան կլան, արցախցիներ, հայաստանցիներ էին պարակտում, հայերին նոր ու հին, սև ու սպիտակի էին բաժանում, այսինքն դուք առևանգել եք ժողովրդավարությունը։ Հիմա ասում եմ, իրանք վախից թող չխոսան, ՀԿ-ի ժամանակ տնտեսագիտական ավարտել եմ։ Սա տնտեսագիտական ավարտածի լեզվամտածողություն է։ Ինքը պարլամենտում է նստած։ ՀՀԿ-ի ժամանակ տնտեսագիտական ավարտել եմ, հերս բարձրագույն ավարտել եմ մանկավարժականում ոստիկանության սերժանտին Ազատին գործից ընդդիմադիր հայացքների պատճառով ընչի մասին է խոսքը։ Ռոբերտ Քոչարյանն ինչ էր անում, ազատում էր Մարտին, ով ընդդիմադիր էր, չէր թողում աշխատեին։ Մարզում իմ ընտրողները գիտեն ինչերի միջով եմ անցել, ահա որ բաները հիմա եթե մենք այտենց անենք, իրանցից ոչ մեկ հայում չէր։ Տղաչի դու այդ ինչերով ես անցել, լակոտ, արա դու 30 տարեկանում ինչով ես անցել, եթիմ։ Ինչով ես անցել, տնտեսագիտականում ով է սրան վաբշե դաս տվել, նակլ, վսեղ, ես ով է սրան դաս տվել, ես ինչ է ասում,
Դուք այդ իշխանության ժամանակ ընդդիմությունից իշխանություն դարձեք, հետո նույն անում է Նիկոլ Փաշինյանը, չեք լսել, թե Արցախն ազատագրած գեներալների նախկին նախագահների հետ ինչեր է արել։ Ռոբերտ Քոչարյանն է Արցախն ազատագրել։ Չէ, քո մանկաբերժիկը նավերտած հերն ազատագրել է։ Ով է ազատագրել Արցախը։ Այսինքն Կոկոլիկի հետույքը երեք լիքը մրմրացել է, որովհետև իրան ասել են դու Շուշի հանձնող ես, քո դատախազը Շուշին հանձնող է, քո դատախազի օգնականը Շուշի հանձնող է, Օնիկ Գասպարյան դու Շուշի հանձնող ես, Դավիթ Տոնոյանը Շուշի հանձնող, դուք սաղդ Շուշի հանձնող եք, սաղդ։ Այն Շուշին, որ այսօր թուրքը ասում է, ինքը քաղաքը դարձնելու է թուրքական մշակույթի կենտրոն, մայրաքաղաք Անդրկովկասում։ Ու այդպես լիքը խոսացողներ կան, ապա մենք մինչև 2022 թիվ Շուշին կբեկալ ենք բան, քանի ես լակոտ ընդնստած, դուք գիտեք որ չեք վեկալելու։ Այդպես մեկ էլ Կոստանդինոպոլիսի անկումից հետո, այդպես ավտոպիլոտով մի 10 տարի սերբ, հայ եւ հույն ազնվականություններ ասում են։ Մի 10 տարի հետո մենք էս պոլիսը վերցնելու ենք այդպես Թուրքիայում Բանեսյանեյան։ Ուսանց անցել է համարյա քանի դար անցել, հələ մի հատ հաշվեք։ Որտեւ այսպես լնգու լավա զանգած մեյդանները։ Ասում են իր ժամանակ եւ իր մասնակցությամբ է ազատագրվել Շուշին, ասում է դե հիմա իմ հերն էլ մասնակցեն, չեք մտածում որ իրանք են ազատագրել, Արցախյան հերոսներին չէին թողում հացի փող վաստակեին։ Ես որպես ինդիմադիր այնքան են իզնեղը չեն թողի հացի փող աշխատեմ, երեխես մի տարեկան եղի կատի փողի խնդիր եմ ունեցել չեն թողի օրինական գործունեություն անում երեխուց կային հայցանի վեճ ես ունեցի քյորփավաղ, ես եպես սրա երեխեն ծնվել, ասենք դու 8 տարեկանում երեխա ուներ Քոչարյանի վաղտ որ չեր կարում կատ խմել անասուն, Կոկոլիկ դու խիչ ես Լևոնի մասին խոսում, Լևոնի նախկին Վաղոյի նախկին Անդոնի, Վաղոն մի հատ ուրիշ նախկին էլ ունի, Վաղոյին մի հատ ազգական ունի, Սուրեն չգիտեմ ինչ եմ, որը պաշտպանության փոխնախարար է դարձել։ Ու հիմա անդիմությունն ասում է, թե իրանք էլ են տուժում, ոնց, Հայաստանի սաղ փողերը տարած իրենց տները լցրած իրենց բերկները, ռազմատները, ամեն ինչ ունեն, ինչ են ուզում, ասում են մենք անդիմություն ենք։ Ոնց կար անդիմությունը միլիարդներ ունենա։ Արա այս աննասուն լակո տնտեսագիտականն ավարտած։ Այդ որ մի երկրում անդիմություն կամ իշխանական կուսակցություն, որ մի երկրում միլիոնատեր, միլիարդատեր չկա, որը չունի քաղաքական կուսակցություն։ Այս եթիմ անասուններին որտեղից եք բուծում։ Էրատունը արագի մեջ արտաթորում այդ ԿՊԻ չգիտեմ որ գրասենյակում, ԼԳԲՏ-աբար, չգիտեմ ինչ եղանակով են ձեր մոտ այս դեբիլները ծնվում, այսով է։ Անդիմությունը միլիարդ ունի, սեփական գործարաններ, մասնավոր սեկտորը սաղ իրանցն է, բայց ում պտիլնի այ անասուն։ Եթե դու կոպես եթիմ անասունը, կոկոլի պես եթիմ անասունը, կոկոլի կնիգ եթիմ անասունը, կոկոլի կնգա աղբեր եթիմ անասունը, կոկոլի աղբոր տղա եթիմ անասունը, ու սաղ իրանց եթիմ անասուն թայֆեն 20 տարի ձրիակերությամբ փող ստանալուց եղել Լևոնենցից, Սորոսենցից, թուրքերից ու բրիտանացիներից, չերես գրանտային համակարգեր տարբեր դեսպանատների, որ դուք հետևները չշարժեք, սաղորը նստեք, այսենց եթիմավարի հաչակ։ Հայն կողքինը ձեր նման չի գնա հայրենիք ծախի։ Այսինքն ուրիշն է գնացել, աշխատել է, ստացել է, ստեղծել է եւ արա, աշկտ է հանել է եթիմ թուլա։ Ասենք հիմի որ Տրամպը անդիմություն կամ Օբամայի ժամանակ անդիմություն էր ու միլիարդատեր է, եթիմ ինքը չպետք է լինի, Դավութ Օղլուի ընտանիքը որ սաղ միլիարդատեր է, ինքը անդիմություն չպետք է լինի, ամբողջ Միցոտակիս ընտանիքը Հունաստանում, այդ Հունաստանի վարչապետի ընտանիքն է եթիմ, սովորի, իրանք էլ են միլիարդատեր չլնեն, Ամեն երկիր ունի իր հարուստների խավը, որի հետ ինքը նորմալ աշխատելու շնորհք ունի հասարակությունը, որտեվ քո նման եթիմը, որը ինքն իրան բոլշևիկի սքեմա տալի, բայց դու ոնց ասեմ, նիդա բոլշևիկ ես հասկանում ես։ Հիմա քոպես տուպիցը, անասունը, պետք է որոշի իմ երկրի ապագան,
Որովհետև դու եկել վերես ընկել պարլամենտում որպես падգամավոր զամինից էլ, այ էրզած падգամավոր, այդ բառը գնա Հիտլերից սովորի աննասուն, որովհետև քո նման մուդակների է ինքը ծնել ու աշխարհը լաց էր ելնում 5 տարի, այ աննասուն եթիմ, այդպես միակ մուդակ էլ քո տերն է, որը քեզ բերե փաթաթել է մեր վզին։ Ու հարամալնի են ընդդիմությունը խորհրդարանական թե արտախորհրդարանական, որ այս աննասունների տված օրակարգով մեր օրը կփչացնի։ Դուք ձեր օրակարգը չեք պարտադրում այս եթիմների վրա։ Մենք պետք է առավոտ արթնանանք ու այսինքն հիմնախնդիրների փոխարեն մենք պետք է այսինքն եթիմների հետ ծանոթանանք։ Եթիմ նարին է, եթիմ չգիտեմ ես անասունյանը հələ չեմ կարում ֆիքսեմ, նարեկ, հարամալնի այդ անունը քո վրա։ Նարեկացուց մեջ շուր տված, աննասուն կուսակցության մեջի անդամ դու չես հասկանում քո անվան վրա, դու ինչ անեց քեզ բերում այս քո եթիմ ահաչով։ Փաստորեն ուզում եք իշխանությունը մնա, որ դուք հացի խնդիր չունենաք, լավ ապրեք, ոչ, ես լավ ապրելու խնդիր չունեմ, կգա ժողովուրդը կորոշի, որ մենք չենք կլինի, ես կգնամ ու կապրեմ իմ գյուղում։ Հիմա մենք լեգիտիմ ենք, եթե ժողովուրդը մեզ չուզի դուրս կգա, տասի գնացեք, մենք հավեսով կգնենք, իմ ժողովուրդն է ասում է գնանի դիզավաճան կամենը։ Այ եթիմ կապիտուլյան, դու գիտես ինչ բառը կապիտուլյան, ով է սրա տնտեսագիտությունը սրան սովորացրել։ Կապիտուլյացիա նշանակում է, որ հատկապես ձեր գյուղում ծնված արժանապատվություն ունեցող տղամարդը, որ իշխանության օրոքս ա եղել է, ինքն իրան գյուլում է։ Կամ եթե իշխանության չի եղել այդ ժամանակ, ինքը չի գնում խցկվում իրան ձբուն, ինքը չի ասում, ես էլ եմ անդոն, ինձ էլ օգտագործեք։ Դա նշանակում է, որ դու լեգիտիմ չես, որ դու ոչ մի ժողովրդի անունից խոսելու իրավունք չունես, որ դու զրո ես, զրոյից ցածր ես դու։ Դուք այս խոսքերը որ լսում եք, չեք զգում, որ կոկոլիկն է խոսում, չեք զգում, որ սրա նախորդ օրը կոկոլիկը կանչել է այս բոլորին, տվել է այս թուրքական ժամանակ թերթի բոլոր կետերը ու ասել է այս կետերով կգնաք վաղը կռմբակոծեք։ Ասում է ձեր ընտրողները ձեզ ձայն էին տվել, որ Արցախը տայիք ու հիմա գոհ են։ Ձեն էին տվել, որ Արցախը կարանենք պահենք, բայց դա սենց ստացվավ։ Ասի վերջին պատասխանն ասա։ Սենց ստացվավ։ Ինքն է այսպես խոսացել, սենց ստացվավ։ Այդ սենց ստացվավը կոչվում է կապիտուլյացիա։ Կոչվում է, որ դու եթիմ ես, որ դու չունես հայրենիք, քանի որ դու հայրենազրկել ես այլոց, ուրեմն դու հայրենազրկված ես ինքդ, եթե դու խոսում ես ժողովրդի անունից։ Հիմա խնդիրը նա է, որ մենք սահմանափակված ենք իսկապես լաչարի օրակարգով։ Ինձ կարա ընդդիմությունը բացատրի, ինչու եք դուք այսօր նստած լինելով ազգային ժողովում ձեռնպահ մնացել որևէ ակցիա իրականացնելուց, հատկապես այն ընդդիմությունը, որը իբրև թե փողոց էր փակել, իբրև թե 2 ամիս եւ արդեն ավել, հավակնում էր միմիայն փողոցից նրանց պատժելով, հեռացնելով, փրկության կոմիտեի լեգիտիմությունը հաստատելուն, որը իրապես օրինական ճանապարհ է, սահմանադրորեն իրականանալի եւ իրապես ժամանակի պահանջին համընթաց։ Այլ դուք հարգելի ԲՀԿ հատկապես նստած եք պարլամենտում եւ չկա որևէ ակցիա, դուք կարող եք ասել, որ դուք տալիս եք շատ կտրուկ հարցադրումներ այդ ազգային ժողովում, բայց ոչ, դուք քաշում եք հավասարության նշան ձեր եւ Դավաճանի միջև։ Այսինքն հարգելի ընդդիմություն, դուք պարտավոր եք որոշելու, դուք ում կողմից եք, կամ Դավաճանի հետ եք, կամ մեր հետ եք, եթե դուք Դավաճանի հետ եք, ուրեմն դուք մեր դեմ եք։ Եվ այստեղ իրապես սև ու սպիտակ է։ Կամ դուք հանուն հայրենիքի փրկության, ինչպես որ ասում եք, այն ժամանակ, որ Վազգեն Մանուկյանը ձեր միասնական թեկնածուն է, եւ ուրեմն դուք պետք է բոյկոտեք բոլոր սեսիաները։
Եվ չկա այդպիսի բան, որը կոչվում է աշխատանք 88 թավշյա падգամավորների հետ, հատկապես այն դեպքում, երբ նրանց նախագահում է այդ նույն ազգային ժողովում թուրքական գործակալ Արարատ Միրզոյանը։ Եվ ԼՀԿ ու ԲՀԿ դուք այսօր ասում եք, որ դուք չեք բարձրացնում նրա գործակալ լինելու խնդիրը, քանի որ այդ թեմաների մեջ չենք մտնում, սա ցիտատ է։ Որ թեմաների մեջ չեք մտնում։ Դավաճանին, կապիտուլյանտին իշխանությունից հեռացնելու թեմայի մեջ չեք մտնում, գնում եք հետնադրնային պայմանավորվածության թե Արմեն Սարգսյանի եւ թե իր հետ, ես մեկ վարքյան չեմ հավատում, որ դուք հանդիպել եք, որ ասեք հրաժարական տուր, որովհետեւ եթե գիտեք, որ ձայնագրվում է այդ հանդիպումը, հազարումի ձև կա, թղթով ինչ որ բան գրած փոխանցելու եւ ստանալու, սա մեկ։ Երկրորդը, ես նույն օրը, երբ որ թե Գագիկ Ծառուկյանը եւ թե Էդմոն Մարուկյանը հանդիպեցին Նիկոլ Փաշինյանին, այն դեպքում, երբ երկու ամիս ժողովուրդը պահանջում էր նրան ուղակի բռնել, իր զղտակավայրից եւ դուրս շպրտել եւ տանել ռազմական տրիբունալ նստացնել, եւ դուք ամեն ձևով այդ ցույցերը վատնեցիք, սպառեցիք, որպեսզի դա չիրականանա։ Այդ օրը գնացիք, հանդիպեցիք, հենց դրանով էլ սպանեցիք, ռուսական մամլոմիջոցներում եւ անգլալեզու մամլոմիջոցներում չկար, որ Ծառուկյանը, Մարուկյանը հանդիպել են, որ ասեն հրաժարական տուր, որովհետեւ դա կարելի է հրապարակից ասել, մնացած աշխարհը այդպես է աշխատում։ Այնտեղ դրված էին Նիկոլի նկարը Ծառուկյանի հետ, Նիկոլի նկարը Մարուկյանի հետ եւ գրված, որ Նիկոլ Փաշինյանը ընդունել է ընդդիմադիր ուժերին պարլամենտական, որպեսի քննարկի իբրև թե արտահերտ ընտրությունների խնդիրը։ Այսինքն այն օրակարգը, որով ցանկանում են մեզ պարտադրել, մենք ընդունենք պարտություն կապիտուլյացիայից հետո։ Եվ այնպես, որ կարծես, եթե մենք չընդունենք այս պարտությունը, այդ իրենց ենթակառուցվածքային ճանապարհները չեն կառուցվի, չգիտեմ ինչ, կա այդպիսի պրակտիկա, որ կողմը, որը պարտության է ենթարկվել, չի ընդունում պարտությունը։ Եվ դա վերածվում է իր արտաքին քաղաքական վեկտորի հենքի եւ այդ հենքի հիման վրա նա գործում է ողջ տարածաշրջանում այնպես ինչպես գտնում է մաքսիմալագույն ծառայություն իր ազգային շահերին եւ իր նշաձողերին եւ դրանում մենք որևէ խնդիր չունենք եւ դա ռևանշ չի կոչվում, դա կոչվում է ես չեմ ընդունում պարտություն, ես հարցականի տակ եմ դնում սույն հայտարարության ընդունման գործընթացի լեգիտիմությունը։ Բնական է այդ փաստաթուղթը ստորագրած մարդը, որը չի քննարկել փաստաթուղթը ոչ ժողովրդի հետ եւ ոչ էլ իրենց ասելով իմ քայլականների հետ, ինչի ես մաքսիմալ կասկածի տակ եմ դնում, կամ որ բանը ԱԱՑ-ն չգիտեր, ԱԳՆ-ն չգիտեր, ՊՆ-ն չգիտեր, Օնիկ Գասպարյանը չգիտեր, այս բոլորը կեղծ է։ Թե Ճապոնիան է օրինակ, թե Աթաթուրքի Թուրքիան է օրինակ, եւ թե Ադրբեջան 94 թվականից հետո է օրինակ։ Նրանք մեզ պարտադրում են պարտություն եւ ընդդիմությունը plays along։ Այսինքն ընդդիմությունը տանում է նույն գիծը, մտածելով, որ իրեն կգան իշխանության, որովհետեւ իրենց համար շատ կարեւոր է իրենց որոշակի ուժերի տնտեսական, նեղ տնտեսական անձնական շահը, որովհետև այն քայլերը, որով դուք առաջնորդվում եք, չեն ծառայում հայրենիքին։ Իմ խնդիրը ձեր հետ ոչ թե նա է, որ դուք փոխվեք, մեղագաք, չի կարելի տենց մարդկանցից տենց բան ասել։ Իմ խնդիրը նա է, որ եթե Նիկոլը Դավաճյանը այսինքն կարող է վերցնել ազգային ժողովի ամբիոնը եւ գլուխ գովալ, որ ինքը այդքան գերիների գերեվարության պատճառ է դարձել, նրանց չվերադարձնելու պատճառ է դարձել, մեր Արցախի 75%-ի կորստի պատճառ է դարձել, ինքը բացի բաց ասում է, որտեղ ինքը լկտի անասուն է, ինքը Լևոնի պրոյեկտն է։ Ապա դուք ձևացնում եք, որ դուք իբրև թե ստիպված եք ազգային ժողովում նստելու եւ հանդուրժելու, որովհետեւ Բենամուկի մեծն կոկոլը, ինույն ինքը Հարի Հուդինին, այնպես է փախնում, այնպես է խորշում ձեզնից բոլորից, դուրս չի գալիս, չեք կարողանում բռնեք, չգիտեմ ինչ, մի գնացեք նիստերին։ Ասում եք լեգիտիմ ճանապարհով է միայն իրեն հեռացնելը։
Եվ նա անցկացնում է նույն օրենքները, որոնք բխում են իր շահերից, ինչպես պատերազմից առաջ էր, եւ այդ օրենքները վնասելու են նաեւ ձեզ ու ձեր տերերին, ոչ մեկ դրանից զերծ չի մնալու եւ մենք կորցնում ենք Հայաստան հայրենիքը, Արցախը կորցրել ենք ձեր պատճառով իներտության, հա? Արցախի հետ կատարված ԼՀԿ ու ԲՀԿ նաեւ ձեր գործառույթների ոչ ճիշտ իրականացման հետևանք է։ Ով որ նստած է եղել ազգային ժողովում, նրա գործունեության ուղղակի հետևանք է։ Եվ դուք բառացիորեն ներթափանցեցիք ընդդիմություն, որպեսի այն պարակտեք։ Եվ դա ձեզ չի ներվելու, դուք չփորձվեք ներկայացնեք ինքներդ ձեզ, թե դուք շատ ավելի հայրենասեր եք, իսկ Նիկոլը հայրենասեր չի, Նիկոլը դավաճան է, իսկ դուք լավն եք։ Տենց չի, որովհետև ձեր պայքարի միջոցը ինքը խթանում է այս տարատեսակ նարեկների, նարինեների, մյուսի դուրս գալուն, խոսելուն, հաթաթա տալու։ Էրատուի եղբայրը այսօր ինչ-որ բանից է խոսում, Արարատ Միրզոյանը թուրքի գործակալ հալով ինչ-որ բանից է խոսում, Տիգրան Ավինյանը գալիս է ասում է գերիների թիվը 4000-ը, զոհերի թիվը 4000-ը չի գերազանցում։ Կեղծարարությամբ, պատերազմի ժամանակ կեղծարարությամբ զբաղված Տիգրան Ավինյանը, ինքը երևի ուրախացել է, Արարատ Միրզոյանը չի կարող վարչապետի թեկնածու լինի, ինքն իրան հիմա գովաբանում է որպես սիերի կարդինալ, Ասա Օգանովսկու սպիտակ բոթաս, կյանք, այտենց լավ չի, какой серый кардинал, արա։ Դու հակել էիր Օգանովսկու սպիտակ բոթազների իմիտացիան, որտեղ դու իմիտացիոն ուժ ես, դու իմիտացնում ես, իմիտացված ժողովրդավարություն, իմիտացված Հայաստանի Հանրապետություն, իմիտացված սուվերենություն, իմիտացված ներկայություն Հայաստանի Հանրապետության այլ երկրների օղակներում։ Դուք ամերիկյան դեմոկրատների, նեոլիբերալ գլոբալ ֆաշիստների տրյապկա եք, պրակլատկա եք սաղդ։ Դու հակել էիր Օգանովսկու սպիտակ բոթազները, գնացել էիր Գորիստեղ լուսանկարվելու ինչ-որ քո նման անասունների հետ, որոնք կռվի դաշտը այդպես է չտեսան։ Նիկոլեն դու ես, Արմեն Սարգսյանն է օրհնել քո տեխնատությունը, Բալիկ ջան։ Դու զգում ես, որ քո էեսին դաժե մորուքը տա ամաչում դու զգա, հա? Դաժե թերաշը տա ամաչում աճի, որտեվ գիտի, որ այդքան տղամարդ չկաս դու։ Էս ինչ վիճակ է։ Էս ինչ մի ԲՀԿ-ն գնում լեգիտիմացնում է, ԼՀԿ-ի մասին խոսք չկա։ Խոսք չկա առհասարակ։ Դուք вообще լեգիտիմ չեք, դուք вообще չկաք ոչ մի քաղաքական քարտեզի։ Եվ մենք բոլոր քաղաքացիները շատ զգոն կերպով այս բոլոր ընդդիմադիր ուժերի կտերին պետք է միանգամից ռեակցիա տանք, որովհետև մենք հայրենիքը կորցնում ենք։ Ու ես չեմ քնելու, ես չեմ հանգստանալու, ես չեմ լռելու, ես չեմ ասելու դե ժողովուրդը ուզում է որ դե в общем թուրքը կգա, կսպանի ու թող նոր իրանք իմանան։ Ես այդպես բաներ չեմ հավատում։ Ես գտնում եմ որ թուրքի գալուց մենք ու պետք է ունենանք որակապես այլ իշխանություն։ Որ չի կարող լինել ազգային ժողով, որտեղ կա Լևոնական Հովանես Իգիթյան, որը ասում է, որ գերիներից չվերադարձնելը Պուտինի մեղքն է։ Ասում այն երկրի այն ղեկավարի հասցեին, ով առաջինը նախաձեռնեց գերիների վերադարձ։ Այսինքն դուք էլ եք ընդունում, որ դեռ կոկոլը չկա, անասունա չէ, տրյապկայա չէ, իրա կնգա սարկած տրյապկենա չէ, էրատուի կնիկնա չէ։ Այդ ինչի պետքա Պուտինը ինչ-որ բան անի ձեր համար, այ լկտի անասուններ։ Ով եք դուք։ Գերիների ծնողները գալիս հանդիպում են Նիկոլի հետ, որ մի հատ էլ հանդիպեն, որ ինչ անի Նիկոլը։ Ձեր երեխեքի գլուխը ինքը կերել է, դուք ասում եք երեխեքից գլուխները հետ տուր, նորմալ եք դուք։ Ու դուք ասում եք սա քաղաքական խնդիր չի։ Արցախյան բանակցությունները դիտավորյալ կերպով վարել այնպես, որպեսի մենք գնանք պատերազմի, հետո պատերազմը վարել այնպես, որպեսի մենք գնանք պարտվողական ելքի, հետո պարտվողականությունը վարել այնպես, որպեսի մենք գնանք տոտալ կապիտուլյացիայի, հետո կապիտուլյացիան վարել այնպես, որպեսի մենք գնանք անվերադարձ սահմանների ճանաչման, այնպես, որ մենք ոչ Արևմտյան Հայաստան, ոչ Արցախ, ոչ ինքնիշխան Հայաստանի պետականության սահմաններ չունենանք։ Դա քաղաքական որոշում չի։ Պապու արտակնոցի հեծանիվ չունենալու կոմպլեքսներ ունեցող ստորին ծուր ատամնաշարով փնթի էս էակին բերել կարգել է ձեզ թակավոր։
Սուտ քաղաքականության, սխալ քաղաքականության հետևանք չի, դուք Պլատոնից ավելի գենի եք, որ ամեն ինչ է քաղաքականություն կյանքում, հատկապես եթե ազգերը ցանկանում են լինել պետականություն։ Ինքը ձեր երեխեքի գլուխը տարավ կերավ, նույն մարդը չի կարա իրանց հետ բերի, չի կարա։ Ով որ կարող է հետ բերել, դրան տանում են դատի եւ իրավամբ շինծու մտքեր են նախապես գրած դրած լինում դատախազի տեղակալի ձեռքը, որպեսի նա կանգնի դատարանի սենյակում եւ հերթական նվերը տա Ալիևյան կլանին, որը կոչվում է, որ Շուշի Քոչարյանի պատճառով է հանձնվել։ Քոչարյանը այնանցն է, որը ձեր երեխեքին կարա հետ բերի։ Հենց ինքը Ալիևին երկու սիրուն բառ ասելով ու երկուած սիրուն գործողություն կազմակերպելով։ Դուք չեք հասկանում, որ դուք պետք է իրավամբ քաղաքական ընտրություն կատարեք։ Քաղաքական, ոչ թե անհատական անձնական, այլ քաղաքական է այդ ընտրությունը։ Ես իրավամբ չեմ հասկանում, դուք ինչպես կարող եք սիրել տգեղ, ամբողջ կյանքը ստով, շանտաժով փող աշխատած պատկաբլուչնիկ, եկեղեցով պսակ չտեսած, առհասարակ չամուսնացած, նույնիսկ քաղաքացիական պսակադրությամբ, ինչ որ անասուն կենթանու, որը Լևոնի պրոյեկտ է, դուք ոնց կարող եք սիրել այդ անասունին եւ իրեն վստահել ցանկացած երեխայի կյանքը, ոչ միայն այն երեխաները, որոնք գերի են ընկած, մենք բոլորս ենք գերեվարության մեջ հայտնվել, ամբողջ ազգը սփյուռքը ներառյալ, որ հետո գնաք հող տակ գլուխներիդ, ասեք վայ, մենք չենք հասկացել, որ Անդրանիկ Փաշան, Դրոն, Նժդեհը, դրանք բոլորը ազգի հերոսներ են, մենք պետք է չլացենք, մենք պետք է միասին կռվենք այս կոմենկով, ու հետո գնաք աշխարհի դռները թակեք, ճանաչիր ես, ինչից ճանաչիր են ինչս։ Դուք կիպրացիներից ավելի լավն եք։ 1974 թվականից ի վեր անհայտ կորած կիպրացիներին փնտրող ազգականները հունական Կիպրոսից միայն անցյալ տարի մեկ ընտանիք ստացել էր, երկու ընտանիք ստացել էին իրենց հարազատների 16 դիեր։ Իրենք 74 թվականից մինչ օրս ապրել են առանց իմանալու, թե ինչ է պատահել իրենց ընտանիքների անդամներին։ Նրանց անգամ չեն ասել, որ իրենք մահացել են կամ ինչպես են մահացել։ Այս զուլումը մեր երկրի գլխին բերած Տրամպի շատ քիփ բարեկամ Էրդողանի երկուսի վրա էլ ներազդած հունական լոբբին այսքան տարի վերջ նոր կարողացել է ստիպել, որ միտեղ զանգվածային գերեզմաններ գտնելուց հետո ԴՆԿ հաստատվի եւ հասկանան, որ սրանք այդ անհայտ կորած կիպրացիներ են։ Եվ հսկայական գումարներ են ծախսվել եւ դիվանագիտական միջոցառումներ, որպեսզի նրանց մնացորդները բերվեն եւ թաղվեն ուղղափառ եկեղեցու կանոնների համաձայն։ Ձեզ ինչի է թվում, որ դուք թուրքի ձեռը ընկնելով Չերեզ Նիկոլ, քանի գլուխ բարձրեք թուրքի ձեռը ընկած 74 թվի կիպրացիներից։ Դուք չեք ամաչում։ Ձեր երեխեքին գերի են պահում, որ Նիկոլը մնա աթոռին, որ թուրքը գա մնացած Հայաստանի վրա էլ հարձակումը գործի։ Եվ որ նման իրավիճակներում պետք է հայ-ռուս-իրանական համապարփակ համագործակցություն, որպեսզի առանց հավելյալ զոհերի եւ առանց առաջ մղվող պատերազմի թուրք-ադրբեջանական կողմից մենք բոլորին ողջ առողջ վերադարձնենք վարկյան առաջ։ Ուրիշ օրինակ բերեմ, դեռևս 80-ականներից Իրաք-Իրանյան պատերազմը, որը հրահրված էր ամբողջապես ԱՄՆ-ի կողմից եւ օժանդակված էր Թուրքիայի կողմից։ 2 օր առաջ Իրաք-Իրան սահմանի վրա հատուկ հանդիսավոր արարողություն է եղել, երբ որ վերադարձրել են իրանցի 55 զինվորների մնացորդներ։ 1980-ականներից մինչև հիմա Սա է, ամերիկյան կողմը սա է անում, էսա, մերձավոր արևելքը սա է, մեզ էս են անում։ Ու այդ Իրաք-Իրանյան պատերազմից հետո թուրքը դադարեցրել է ասպատակությունները Իրաքի տարածք։
Ամերիկայի Միացյալ Նահանգները կամ Իսրայելը դադարեցրել են իրենց ասպատակությունները, Սադամը վաղուց չկա, դադարեցրել են ասպատակությունները։ Այնտեղ ժողովրդավարությունը, ծլում ծաղկում է, բոլորը ապրում են չաղ ու բախտավոր, թե ամեն օր այնքան ահաբեկչական արարքներ են կատարվում այնքան տարբեր վայրերում, որ չենք հասցնում դրանց հետևել, ես էլ չեմ հասցնում։ Ու դեռ կան գերիներ երկու ստեկ, որոնք չեն վերադարձվում։ Որովհետև կա մշտական պատերազմների ցիկլային ստրատեգիա, որը կոչվում է թուրք-բրիտանական առհասարակ նատոյական շարժ, ընդդեմ Ռուսաստանի Դաշնության, ընդդեմ Չինաստանի, ինչի մասին վկայում է նոր նշանակվելիք Պենտագոնի քարտուղարի, այսինքն ԱՄՆ առաջիկա պաշտպանության նախարարի հայտարարությունը առայն, որ իրենց կարճաժամկետ հակառակորդը Ռուսաստանի Դաշնությունն է, մրցակից չէ, հակառակորդ։ Իսկ Չինաստանը դիտարկում է որպես երկարաժամկետ իրենց սպառնալիք։ Եվ Բայդենի ամբողջ թիմը լծված է նոր մերձավոր արևելյան քաղաքականություն մշակելու, որպեսի միաժամանակ ցնցվեն թե մերձավոր արևելքի բոլոր հակամարտությունները, անպայման կարդացեք, մշո աղջիկում էլ կա, Telegram ալիքում էլ կա, հայերեն թարգմանել եմ բոլոր հենակետերը, որոնք առանձնացրել է հենց ինքը Պենտագոնի քարտուղարը։ Սրանք են իրենց արտաքին քաղաքական ռազմավարության հենքերը։ Սկսած մերձավոր արևելքում փոխադարձ մեկը մյուսի շահերի միջև հակամարտության գոտիների թեժացումից, վերջացրած հայտարարում է Պենտագոնի քարտուղարը, որ տիեզերքում որոշակի գործողություններ Ռուսաստանի Դաշնության և Չինաստանի կողմից դիտարկվում են որպես ուղղակի սպառնալիք ԱՄՆ-ի ազգային շահերին։ Եվ Արցախի եւ Հայաստանի ամեն մի քարը, ամեն մի լեռը, ամեն մի գետը, մեր ամեն մի ջրային ռեսուրսը, մեր ամեն մի գյուղատնտեսական կարևոր նշանակության հողատարածքը, այս ամենը կապված է այս շղթայի հետ։ Մեզ ցնցելու են, Անդրկովկասը ցնցելու են, Վրաստանից է սկսվելու դա, մարտ-մայիս ամիսներին, ես այսօր միտեղ կարդացի, որ իբրև թե այնտեղ չի լինի, այնտեղ ռուսները, ամերիկացիները կփորձեն համագործակցել, ես այդպես չեմ գտնում, ինչպես նաև թեժացվելու է Կենտրոնական Ասիան և Հարավ-Արևելյան Ասիան։ Ռուսաստանի Դաշնությունը և Իրանի Իսլամական Հանրապետությունը բնականաբար Չինաստանի որոշակի տնտեսական մեծ քայլերի հետ համադրված մերձավոր արևելքի տարածաշրջանում ցանկանում են նախաձեռնել այնպիսի քաղաքական համապարփակ մթնոլորտ, ըստ որի Իրանի հետ կարևորագույն միջուկային համաձայնագրից որևէ հետքայլ չի կարող իրականացնել Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Ով էլ որ լինի իշխանության, այսինքն դա կարող է ինչ-որ տենց անակնկալ լինի Տրամպի կողմից, կարող է լինել նույն Բայդենյան իշխանությունը, որ ինքը կշարունակի իշխել, կարող է լինել այն վարկածը, երբ որ Բայդենին իմպիչմենտի են ենթարկում կամ ինքը հոգին կնքում է հերոտնից տեղից եւ անցնում է իր vice president, իր փոխնախագահին իշխանությունը։ Որովհետեւ իրենց անվտանգային եւ պաշտպանական համակարգը արդեն իսկ սահմանել են իրենց արտաքին քաղաքականության բոլոր նշաձողերը, այդ ուղղությամբ էլ իրենք շարժվելու են։ Եվ ինչ է կատարվում։ Ռուսաստանի Դաշնությունը վերջերս Լավրովը, երբ որ հյուրընկալում էր Սաուդական Արաբիայի Crown Prince, ինչպես է թարգմանվում հայերեն, արքայազնին, որը պետք է գահաժառանգին, հա, Մուհամմադ բին Սալմանին, իրենք ցանկանում են Ռուսաստանի Դաշնությունը արդեն 2 տարուց ավել, այսինքն այն պահից սկսյալ, երբ որ մեր երկրում տեղի ունեցավ գունավոր հեղափոխություն, որի նախաշեմն էր ԱՄՆ-ի կողմից Իսրայելի հորդորմամբ Իրանի հետ միջուկային համաձայնագրից դուրս գալը։ Հիմա ինչ է ստացվում։ Իրանը, Չինաստանը, Ռուսաստանի Դաշնությունը այս բոլոր տարիների ընթացքում ոչ կոկոլիկի Հայաստանը, որը օգտագործեց որպեսի բզբզեն, ցանկանում են անպայման ներքաշել այնպիսի սխալների, այնպիսի սխալ ռազմական գործողությունների, այսինքն ոչ լեգիտիմ հիմքեր ունեցող, դա լինի Ռուսաստանի կողմից, դա լինի Չինաստանի, դա լինի Իրանի կողմից, որը կարդարացներ Միացյալ ԱՄՆ, ՆԱՏՕ-յան, իսրայելյան հարձակում Իրանի վրա։
Եմեն լինի, Իրաք լինի, Սիրիա լինի, թե Լիբանան լինի, բայց խոսքը գնում է թեժ, տաք պատերազմի, այլ ոչ թե պրոքսի հիբրիդային պատերազմների մասին։ Եվ այդ հնարավորությունը չընձեռվեց նրանց։ Շատ շատերը երբ որ հարցնում են ինչի Ռուսաստանը Հայաստանում չեկավ, դմդմ փուչարեց, չգիտեմ ինչ էս կոմենկոմ, դա եւս այդ ընդհանուր այս երեք պետությունների միջև, այս երանգներում միջև համաձայնեցված քաղաքականությունը չգնալ այնպիսի ոչ լեգիտիմ քայլերի, որը հիմք է տալիս ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մակարդակով սանկցավորել այս երեք պետություններից որևէ մեկին։ Նրանք ցանկանում են փոխզսպման հակակշիռների եղանակով, ընդ որում հայլացնելով ԱՄՆ-ի եւ Բրիտանիայի ռազմավարությունը տարածաշրջանում Մերձավոր Արևելքի կամած աստիճանաբար դուրս մղել ամերիկյան զորքերին։ Եվ ԱՄՆ ապակա պենտագոնի քարտուղարը ասում է, որ քանի որ կան անվտանգային որոշակի բացեր Տրամպի վարչակազմի իշխանությունից հետո Մերձավոր Արևելքում, իբրև թե այդ բացերը օգտագործում է Ռուսաստանի Դաշնությունը, որպեսզի ստեղծի սառեցված կոնֆլիկտներ, չնայած այդ կոնֆլիկտները բոլոր իրենք են սկսել։ Իրենք են ԱՄՆ-ն Եմենն էլ է ինքը սկսել, Իրաքն էլ է ինքը սկսել, Սիրիան էլ է ինքը սկսել, Լիբանանում էլ ցանկանում էր սկսել։ Ռուսաստանը գալիս սառեցնում է, այսինքն այնքանով ինչքանով մինչև հիմա եկավ, всё, ստեղ կանգնում ենք ու գնում է ռուս, թուրքական, իրանական, երակողմ հանդիպումներ Աստանայում, Սոչիում, Սիրիայում, մինչև M4 մայրուղու այսինչ հատվածը թող լինի այս կետերում, այսքան հատ թուրքական ռազմական ոստիկանության հենակետեր, այս կողմից այն կողմ ոչ մի ամերիկյան զորք չպետք է լինի, նույն ձևով իրանական ուժն է խոսում, համակարգելով Ռուսաստանի միջնորդությամբ Իսրայելի հետ որոշակի աշխարհագրական գոտիներ, որտեղ իրենք տեղակայվում են Սիրիայի տարածքում այնպես, որ Իսրայելը դա չհամարի ուղակի իր տարածքի դեմ հնարավոր հարձակումների գոտի եւ այլն եւ պետքարտուղարը ասում է, Պենտագոնի քարտուղարը ասում է, որ իրենք փորձելու են այս մանևրերը դադարեցնել, դա նշանակում է գնալու են բացեիբաց կոնֆլիկտի։ Դա նշանակում է, որ համալրելու են իրենց զինուժը, ընդ որում, երբ որ դուք կարդում եք զեկույցներ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները դուրս են բերում այսքան զորք, այնտեղ 2500 զինվորների մասին էր նշված, Մերձավոր Արևելքից, Իրաքից, Սիրիայից, Քուվեյթից, ապա իմացեք, որ դրանք անմիջապես փոխարինվում են չևեկաների ծառայություններով, կարող է լինել բրիտանական չևեկաները, նաև հոլանդական բանակով, բրիտանական չևեկաներով, ֆրանսիական չևեկաներով։ Այսինքն այնտեղ միշտ թիվը պաշտպանված է, բայց երբ որ ասում ենք մենք զորքը հանում ենք, դա Ամերիկայի Միացյալ Նահանգների էլեկտորատի մոտ ստեղծում է այնպիսի պատրանք, որ իրենց երկիրը ինչ ձեռքբերումներ է արձանագրել եւ իրենց զինվորները այլևս կարող են վերադառնալ տուն, այս ձևով, բայց նաև չևեկաների վատ կողմը այն է, որ նրանք իրականացնում են այնպիսի գործողություններ, որոնց համար իրենք հաշվետու չեն այդ նույն էլեկտորատի առջև։ Եվ այն գումարները, որոնք վճարվում են իրենց, սովորաբար կոչվում են safe budget եւ կրկին հաշվետվություն չկա եւ չկա որևէ աուդիտ հանրային, որով իրենք կարող են ընդ որում շատ ակտիվ քաղաքացիական հասարակության ուժերով դա լինի Բրիտանիայում, Ֆրանսիայում, Գերմանիայում, թե ԱՄՆ-ում, թե Հոլանդիայում, պահանջ ներկայացնել իրենց իշխանություններին, թե դուք ինչ գործ ունեք Իրանի դեմ, ինչ եք անում դեռևս Իրաքում, ցույց տվեք մեզ, ինչպիսի հաջողություններ եք արձանագրել։ Has the mission been accomplished finally or not? Դուք հասել եք ձեր նվաճումներին, որ ասում եք, ինչի համար որ հարկատուների գումարը օգտագործել եք, թե ոչ։ Այսինքն իրենք հաշվետվողականությունից շարունակելու են խուսափելը եւ թեժացնելու են գործողությունները եւ բերեն այնպիսի իրավիճակը, երբ որ ամերիկյան հասարակությանը ուղղակի փաստի առջև են կանգնեցնում, որ հա պատերազմա գնում, ուզենք չուզենք, ավելի շատ զորք, ավելի շատ ուժ պետք է բերենք։ Եւ խոսվում է ուղղակի հակամարտությունները թեժացնելու մասին, անթակույց ձևով։ Ուղղակի խոսվում է միջուկային non-proliferation, ինչպես է հայերեն, միջուկային սպառազինության թուլացման մասին,
Չօգտագործման միջուկային զենքերի չօգտագործման մասին համաձայնագիրը, որը ԽՍՀՄ անկման հիմնասյունը եղավ, եւ որի կապակցությամբ այսօր առավոտյան Գորբաչովը վերստին նոր հարցազրույց էր տվել նույն հաճախականությամբ, ինչպես որ ասում եմ, 2 օրը մեկ, մի օր Economist, մի օր բրիտանական մամուլում եմ իրեն տեսնում, 2 օր հետո ռուսական մամուլում, ընդ որում 10 ՌԻԱ Նովոստի, Interfax, շատ հետաքրքիր է, հա, BBC 10 հետո Economist, ՌԻԱ Նովոստի, այնտեղ ինքը խոսում է SNV վերադառնալու մասին, ինքը խոսում է մի քիչ ավելի կրիտիկայի ենթարկելով ԱՄՆ-ին, բայց ներկայացնելով, որ կա այդ գլոբալ օրակարգը դեռևս 90-ականներից մնացած ու մեծ ծնկաչոք արած բոլորիս այդ խորհրդային ամբողջ տարածքը, ըստ որի իբրև թե Ամերիկայի Միացյալ Նահանգները խոստանում են, որ իրենք իրենց հեգեմոնի պես չեն պահելու երկրագնդի վրա, չեն գնալու այստեղ այնտեղ, Գորբաչովը նշում է, ասում է, որ տեսեք իրենք Ամերիկայի Միացյալ Նահանգները այս ամբողջ ընթացքում ԽՍՀՄ անկումից հետո որտեղ տեսան հակամարտության գոտի, իրենց պահեցին հեգեմոնի պես, անմիջապես գնալով, զինուժով, սպառազինությամբ, այլ տեխնոլոգիաներով ներթափանցելով այդ հասարակություններ, բնականաբար մեզ էլ նկատի ունի, եւ փորձելով այնտեղ իրենց գերիշխող դոմինանտ գեոքաղաքական շահերի տեսլականը պարտադրել, ոչ թե թելադրել, եւ ներկայացնում է, որ հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգները պետք է դրանից հրաժարվեն այնպես, ինչպես խոստացել էին իրեն 30 տարի առաջ, նստած էլ այդ ախու վախն է քաշում, բայց այնտեղ ինքը երբ որ կոչ է անում, ուրեմն միջուկային զենքերից հրաժարվելու, տեսեք, այդտեղ Պենտագոնի քարտուղարը ասում է, որ ինքը կողմ է միջուկային եռյակի համագործակցության ֆորմատին, Չինաստան, Ռուսաստանի Դաշնություն, Ամերիկայի Միացյալ Նահանգներ Բայց ինքը նշում է այս ընթացքում Ռուսաստանի Դաշնությունը ձեռք է բերել ոչ ստրատեգիական նշանակության, բայց բնույթով միջուկային բազմատեսակ զինատեսակներ, որոնք իրենք վտանգ են համարում։ Հիմա այդ նույն բանը, որ Գորբաչովը հորդորում է Ամերիկայի Միացյալ Նահանգներին, որ իբրև թե իրենք վազանցնեն, իբրև թե միջուկային զենքերի չօգտագործման համաձայնագիր վերադառնան, նույն կերպ Բայդենի թիմը հայտարարում է, որ այո, իրենք պատրաստ են վերադառնալու։ Այնտեղ լիքը սատանաներ կան մանրամասներում, այդ նույն սատանաները, որոնք 90-ականներին չէին արձագանքվել լավուր պատշաճի եւ մենք ունեցանք սառը պատերազմից հետո այնպիսի տոտալ կորուստ, այնպիսի տոտալ անկում, որից մենք մինչեւ հիմա դեռ ուշքի չենք եկել, ու ընդհանրապես Գորբաչովի հետ գալը եւ ընդհանրապես այս Նավալնիի գործոնը եւ ընդհանրապես լիբերալ կլանների Ռուսաստանի Դաշնության ներսում նման է այնպիսի բոմբի, որը ամեն վարքյան կարող է պայթել, որովհետեւ Այս մերձավոր արևելքում թեժացման, ինչու՞ եմ այսքան երկար ես ամեն ինչը բացատրում, Ամերիկայի Միացյալ Նահանգները մերձավոր արևելքում ավելի խորքային թեժացման գործողություններ չեն կարող իրականացնել, եթե Ռուսաստանի Դաշնությունը գտնվում է դեռևս իրենց կարծիքով դեռևս ուժեղ հիմքերի, որովհետև տեսեք, այդ նույն Իրան, Չինաստան, Ռուսաստանի Դաշնություն դիվանագիտական բալանսի եւ փոխզսպման տակտիկան, որ իրենք այս ողջ ընթացքում ատամները սխմած, տեսեք, կորոնավիրուսի ինքը տնտեսական զենք է, հա, դրան դիմակայելով Շատ կարևոր նավթի գների անկման համակարգումը OPEC-ի շրջանակում համակարգելով հարաբերություններ հարավասիական եւ Պարսից ծոցի երկրների հետ, իրենք փորձեցին սառեցված պահել այդ Եմենը, Իրաքը, Սիրիան եւ Լիբանանը միաժամանակ առհասարակ որևէ լեգիտիմացնող պատճառ չտալով ԱՄՆ-ին կամ ՆԱՏՕ-ին արդարացնել ներկա զորքերի քանակը եւ տակտիկան, որ իրենք ունեն տարածաշրջանում մեկ, երկրորդը դեռ այնպիսի նախադրյալներ ստեղծեցին, որ իրենք ստիպված ցույց տան, որ իրենք ինչ-որ թիվ են պակասացնում, որովհետեւ դրա կարիքը չկա։ Առհասարակ գեներալ Սուլեյմանի իսպանությունը ինչ ասեմ, այն թիվ մեկ գեներալն էր, որը տարածաշրջանում իգիլի գլուխը սխկում էր ուղակի։ Եվ որ դու իրեն այդ կոնյուկտուրայից հանում ես, դու ուզում ես, որ Դաեշը ակտիվանա, ու այդ Դաեշը ակտիվացնող, իգիլը ակտիվացնող գործունեությամբ զբաղվում է հենց ՆԱՏՕ-ն։ Այսինքն անընդհատ Իրանը, Ռուսաստանի Դաշնությունը, իրան սխկում են, նեղում են, այս կողմ, այն կողմ, Ամերիկայի Միացյալ Նահանգները տարբեր, Здравствуйте, Անդրей Նիկոլաևիչ, տարբեր պատեքստներով իրանց տալիս է սիրիացի դեմոկրատ ուժերի զինյալների հագուստներ ու երբեմն ամբողջ ընտանիքներով հանդերձ Սիրիայի տարածքից տեղափոխում է Իրաքի Քուրդիստան։ Այնտեղից երբեմն տեղափոխում են Թուրքիա։ Թուրքիայից նորից հետ են բերում Սիրիա։
Իրանք ռոտացիա են անում, ոնց որ Նիկոլի իշխանությունը է, էլի, ստեղից ընդեղ են տանում։ Անընդհատ իրանք իգիլի դեմ չեն կռվում, իրանք պետք է իգիլը պատյեխ, որպեսզի իրեն կարողանան այդ մերձավոր արևելքի ֆրոնտը, որ սարեցված կոնֆլիկտներով Չինաստանը, Իրանը, Ռուսաստանի Դաշնությունը համատեղ ռազմական, դիվանագիտական, տնտեսական ներուժով կարողացել է ստեղծել, իրանք ցանկանում են այդ պատը ճեղքել ու ներս գալ, ու Արցախը իրենց համար այդ ճեղքերից մեկն է։ Եվ հիմա այս երկրորդ հունվարի 11-ի հայտարարությունից հետո ստեղված այս ճանապարհը դեպի կենտրոնական Ասիա, դա հսկայական ճեղքում է։ Ընդ որում Իրանը կարողացել է նաև հաջողություններ արձանագրել Աֆղանստանում, ստիպելով որպեսզի Աֆղանստանի սահմանադրության մեջ անցկացվի դրույթ, ըստ որի շիիզմը ճանաչվում է որպես պետական կրոն սուննիզմի հետ համատեղ, որովհետև այնտեղ կան հազարաների ցեղ, որոնք շիիտական ծագում ունեն, պարսկական ծագում ունեն եւ իրենց ենթարկում են ցեղասպանության։ Շատ հետաքրքիր է, որ այսօր Պոմպեոն հայտարարում է, որ Չինաստանի ուйղուրների հանդեպ եղել է ցեղասպանություն, սակայն ինքը չի արձանագրում նույն Աֆղանստանում, նույն Պակիստանում այդ նույն ուйղուրների կողմից իրականացված ցեղասպանությունը շիաների հանդեպ։ Եվ հիմա ինչ է ստացվում։ Ստացվում է, որ Լավրովի իշխանությունը, որպեսի ամրապնդի այս հարաբերությունները, կարողանում է Սաուդական Արաբիայի հետ OPEC-ի շրջանակներում գալ այնպիսի իրավիճակի, երբ որ Սաուդական Արաբիան չի խաղում այն նույն դերը, որը խաղացել էր Սառը պատերազմի անկումից ճիշտ առաջ, նավթի գների խաղով մեծ վնաս պատճառելով ԽՍՀՄ-ի տնտեսությանը, Հիմա Սաուդական Արաբիան թույլ է տալիս, որպեսի Ռուսաստանի Դաշնությունը վերականգնի նավթային շուկայում դոմինանտ դիրք, որպեսի կարողանա ավելի լավ Չինաստանի հետ միասին, Իրանի հետ միասին դիմակայել ԱՄՆ-ի այս հենց Պենտագոնի քարտուղարի, ընդ որում ռազմավարությունը, որ նա նշում է, ինքը չի տարբերվում Տրամպի ժամանակվա վարած ռազմավարությունից։ Իրենց մոտ միայն տակտիկաների տարբերություն կար։ Այսինքն Պենտագոնը չէր համաձայնում Տրամպի ներկայացրած տակտիկայի հետ, ընդհանուր ռազմավարությունը նույնն է մնում եւ դեռ ավելին իրենք ավելի ագրեսիվ կերպով են դրան ձեռնամուխ լինելու, որովհետեւ դրան ավելացվում է Ռուսաստանի Դաշնությունը ներսից փլուզելու, ներսից քանդելու կամ գոնե քաոս ստեղծելու ակնհայտ ռազմավարությունը։ Դա նաեւ ՑՌՈ-ի տնօրենի փոխարինմամբ է ռուսախոս իրականացվում, դա իրականացվում է Նուլանդի վերադարձով, դա իրականացվում է հետախուզական նաև այլ ծառայություններում հիմնականում ռուսական կամ հետխորհրդային տարածքի վեկտորի ծանոթ գործիչներ նշանակելով բոլոր բնակավարներում համարյա, հա, որոնցով իրենք շարունակելու են այս խաղը խաղալ։ Լավրովը այդ OPEC-ի հետաքրքիր համաձայնությունից հետո Սաուդական Արաբիայի հետ հրավիրել էր Սաուդական Արաբիայի արտգործնախարարին Եվ նորից հայտարարել այն, ինչի մասին որ ուզում եմ ասել, 2018-ից ի վեր, ԱՄՆ-ի այդ համաձայնագրից ապօրինաբար դուրս գալուց ի վեր, Ռուսաստանի Դաշնությունը անընդհատ նշել է, որ եթե ԱՄՆ-ն ասում է, որ Իսրայելը ունի անվտանգության խնդիր, ես դրա համար դուրս եմ գալիս այս միջուկային համաձայնագրից, եւ որպեսի ապահովեմ Իսրայելի անվտանգությունը, սկսում եմ Աբրահամյան համաձայնությունների շղթա, Պարսից ծոցի արաբական երկրների թագավորությունների եւ Իսրայելի միջև։ Իրանն ասում է՝ մի վարքյան, եթե իրենք ցանկանում են տարածաշրջանային անդոր եւ խաղաղություն, ես ընդհակառակը տեսնում եմ այս ձեր կոնգլոմերացիայի մեջ ուղղակի սպառնալիք իմ դեմ։ Եթե մենք խոսում ենք տարածաշրջանային փոխզսպումների մասին, ես էլ պետք է լինեմ ինչ որ համաձայնությունների բաժին, եկեք իմ հետ համաձայնության։ Եվ Ռուսաստանի Դաշնությունը, Չինաստանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում շեշտում էին, որ ցանկացած, որովհետև այն ինչ որ կատարվում է Արաբական երկրների եւ Իսրայելի միջև ինքը ռազմավարական կարևորության համաձայնություն է, ոչ միայն առևտրային, տուրիստական, դիվանագիտական հարաբերություններ, այլ նաեւ ռազմական դաշինքներ են դա ենթադրում, չէ՞։ Ասում են, եթե կա ռազմական վեկտոր, ուրեմն ասեք, որ դուք ոչ թե ստեղծում եք արաբական ՆԱՏՕ ընդդեմ շիիտական Իրանի, այլ իսկապես մենք խոսում ենք համապարփակ տարածաշրջանային անվտանգության համակարգի մասին։ Այսինքն պետք է Իրանն էլ դրա մաս կազմի, այսինքն Իրանի միջուկային համաձայնագիր պետք է վերադառնա ԱՄՆ, եւ եթե Իսրայելը ունի
ունի ինչ խնդիրներ, նաև այս շաբաթվա օրինակ Լավրովի շատ կոշտ հայտարարություններ Իսրայելին, որ եթե դուք ասում եք Իրանը ինչ որ սպառնալիք է իրենից ներկայացնում Սիրիայի տարածքից ձեր հանդեպ այնպես, որ դուք կարող եք գալ all the way to Deir el-Zor, այնտեղ ռմբակոծություններ իրականացնեք, մենք այդպիսի սպառնալիք չենք տեսնում, նախ եւ առաջ դուք դա գրավոր ներկայացրեք մեզ, որ մենք տեսնենք ինչն եք դուք համարում նման սպառնալիք, որտեղ Իսրայելը ակնհայտորեն վարում է դեպի ագրեսիվ պատերազմական գործողություններ տանող օրակարգ, անթակույց ձևով դա իրականացնում է Նետանյահուի եւ Նետանյահուին փոխարինող Յոսի Քոհենի լեզվամտածողությամբ, դրանք շատ ագրեսիվ, patriarchal եւ միլիտարիստ տղամարդիկ են, ասած Լարա Ահարոնյանի, եւ իրենք այդ ձևով ցանկանում են ներկայացնել իբրև թե այդ սուննիտա իսրայելյան հարաբերությունների ձևակերպումը իբրև թե իրականացումը որպեսզի իրանք ինչ որ սպառնալիքներից ձերբազատվեն։ Եվ երբ որ Սաուդական Արաբիայի արտգործնախարար Լավրովի հետ էր հանդիպում, իրենք միասին ասացին, որ իրենք կարող են Ռուսաստանի Դաշնությունը կարող է ստեղծել այնպիսի կամուրջ, ըստ որի Սաուդական Արաբիան Իրանի հետ կարող է ինչ որ ընդհանուր լեզու գտնել Եվ այդ միջուկային համաձայնագրի ծիրից ներս Ռուսաստանի Դաշնությունը ներկայացնի Իրանի Իսլամական Հանրապետությանը Չինաստանի հետ միասին այնպիսի դրույթներ, ըստ որի Իրանի Իսլամական Հանրապետության ուրեմն միջուկային պոտենցիալը որևէ կերպով չի սպառնում Սաուդական Արաբիային։ Եվ մենք այսօր տեսնում ենք Անթոնի Բլինքենի, այսինքն դա պետքարտուղարն է առաջիկա հայտարարությունը Բայդենի թիմից, որ ասում է ինքն էլ իր հերթին, ասում է առաջիկա Իրանի միջուկային համաձայնագրի շուրջ ցանկացած բանակցությունների մաս են կազմելու թե Իսրայելը եւ թե Պարսից ծոցի արաբական երկրները։ Բայց մի բան է դա ասի Լավրովը, մի բան է դա ասում է ԱՄՆ-ը, այսինքն իրենք լրիվ երկու տարբեր ռազմավարություններ են ներկայացնում, որտեղ դրան գումարում ենք հետեւյալ ատրիբուտիկան։ Դրան ավելացնում ենք այն ատրիբուտը, որը կոչվում է ամերիկյան գենշտաբի Ցենտկոմի տնօրենության տակ Իսրայելի տեղափոխումը։ Մինչ այդ իսրայելյան զինուժը ԱՄՆ-ի հետ իրենց համատեղ բխող ռազմական շահերի գործառույթները իրականացնում էր եվրոպական headquarter շտաբ կվարտիրայից, այնտեղի գենշտաբից։ Եվ կար համակարգում եվրոպական պետությունների միջև եւ եվրոպական պետությունները դա օգտագործում են հատկապես Իրանի միջուկային համաձայնագրի անդամ պետություններից դրանք կատակ բան չեն Ֆրանսիան ու Գերմանիան օրինակ ինչպես նաև Բրիտանիան, բայց ավելի շատ Ֆրանսիան ու Գերմանիան, ինչպես նաև այդ համաձայնագրից բխող Ինտեքս ֆինանսական ինստրումենտի մայրաքաղաք համարվող Վիեննան, ինչպես նաև Շվեյցարիան, իրենք կարողանում են այս գործոնը, որ Իսրայելի զինուժը Մերձավոր Արևելքում կամ Իրանի դեմ ինչ-որ գործողություններ անելիս պետք է ենթարկվի եվրոպական ցենտրկոմին, ինչ որ վերահսկողություն կար, շատ տարիներ փորձել էր Ամերիկայի Միացյալ Նահանգները Իսրայելի զինված ուժերին տեղափոխել ամերիկյան ցենտրկոմի հրամանատարության տակ, սակայն արաբական պետությունները դեմ էին, ասում էին մենք ոչ մի գարանտիա չունենք այս կողմեկում, հիմա Աբրահամյան այդ համաձայնագրերից հետո իրենք արդեն այդպիսի concern, ինչպես է հայերեն, այդպիսի մտահոգություն չունեն եւ կարողացան Իսրայելը փոխանցել ընդեղ, այսինքն այս մի գործոն ենք ավելացնում, գումարած Ի սկզբանե, երբ որ Տրամպը այս համաձայնություններն էր ուզում համակարգել, այդ կոչվում էր վաղուց սկսած ամերիկյան նախաձեռնություն, որը կոչվում էր արաբական ՆԱՏՕ, որին Իրանը միշտ դեմ է եղել։ Այսինքն միևնույն է, ինչպես էլ որ վերնագրի Ամերիկայի Միացյալ Նահանգները իր այս նոր համաձայնագրերը, որը ինքը համակարգել է Իսրայելի եւ Պարսից ծոցի արաբական երկրների միջև։ Ինչպես էլ որ նա Բլինկենի հայտարարության մեջ տեսնենք իդենտիֆիկացիոն գծեր, ինչպիսին որ Լավրովի հայտարարության մեջ է Սաուդական Արաբիայի թագաժառանգի հետ հանդիպելիս, մենք տեսնում ենք ռազմավարական տարբերություններ։ Մենք կտեսնենք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որոնք ագրեսիվ կերպով կփորձեն Սաուդական Արաբիային դուրս բերել այս ռուս-իրանական շատ բնական թվացող, որտեղ նույն տարածաշրջանում են, ծիրից դուրս բերելու գործողություններ։ Եվ դրա առաջին նախանշանները մենք արդեն այսօր տեսանք, երբ որ հետախուզության շեֆ ՑՌՈ-ի անպատասխան տարածաշրջանի հայտարարեց, որ Բայդենի թիմը պատրաստվում է ժուրնալիստ Խաշոգիի սպանության ամբողջ փաստերը բերելու եւ ներկայացնելու, որ գահաժառանգը անձամբ հրահանգել է այդ լրագրողի քարատումը Թուրքիայում գտնվող Սաուդական Արաբիայի դեսպանատան տարածքում։
Եվ այսինքն իրանք խոդի են տալու ամբողջ ամերիկյան հակայական կազմակերպությունների, իրանք արդեն գրանտները ստացել են, որպես այդ ուղղությամբ աշխատեն, այսինքն իրենք շանտաժի են ենթարկելու սաուդական թագաժառանգին, որպեսի վերջինս որևէ կերպ ոչ Ռուսաստանի Դաշնության, ոչ Չինաստանի, ոչ Իրանի Իսլամական Հանրապետության հետ չմտնի այնպիսի բանակցությունների, որոնք բնույթով կարող են լինել զուգահեռ Պարսից ծոցի արաբական երկրների եւ Իսրայելի հետ խոսակցություններին, հա, այսինքն այս զրույցներով դեռ իրանք որոշակի այդ համաձայնագրերին անընդհատ հաջորդում է, որոշակի սպառազինության վերաբաշխում Իսրայելի թույլտվությամբ, որովհետև այդ միությունը պետք է ստեղծելի էր այնքանով, այսինքն արաբական երկրների խորհրդից զատ, որպեսզի լիներ ռազմավարական մարմին, որին կարելի է իդենտիֆիկացնել օրինակ ՆԱՏՕ-ի հետ, Իսրայելը միշտ ասում էր, ես կարող եմ թույլ տալ նման կառույց տարածաշրջանում միայն այնքանով, որքանով ես կարող եմ իմանալ, թե ինչ է կատարվում այդ կառույցում մեկ, երկրորդը այդ կառույցում գտնվող արաբական երկրները միջուկային զարգացման ծրագրերով չեն զբաղվի այնքանով, որքանով ինձ չեն տեղեկացնի, այսինքն ես պետք է իմանամ ով է զարգացնում ատոմը, ինչպիսի նպատակներով, միջուկային էներգիա, արդյոք դրանից կարող է զենք ստեղծվել, եթե այո, ինչ նպատակների, ինչ ստրատեգիայի կարևորության զինատեսակ, եւ ունեմ ես դրան հակակշիռ, թե ոչ մեկ, երկրորդը ես դա թույլ կտամ, թե չէ։ Եվ փաստորեն այդ համաձայնությունները ձեռք են բերվել, որտեղ իրականում այդ երկրները իրենք տեսնում են Իրանի մեջ որոշակի թշնամի։ Ես հենց Թուրքիայի մասին չեմ խոսացել։ Նույն նպատակով իրենք Քաթարին են իրենց ծիրից ներս բերում, որպեսզի կարողանան Իրանի էլ Թուրքիայի դեմ էլ ինչ-որ զսպաշապիկներ օգտագործել, բայց հիմնական նպատակը Իրանն է։ Եվ ինչ արեց Իրանը, երբ որ տեսավ, որ սրանք այս միությունն է ստեղծում եւ իր հետ չեն պատրաստվում բանակցելու, ինքը դեմ չի, որպեսզի Սաուդական Արաբիան, Էմիրատները, Քուվեյթը, Օմանը, Քաթարը իր հետ որոշակի միջուկային համաձայնագրի իրենց սպառնալիքները մատնացույց անելով, թե Իրանից ինչ սպառնալիք ունեն, ինքը կարողանա Ռուսաստանի Դաշնության եւ Չինաստանի միջնորդությամբ որոշակի երաշխիքների տանի այդ երկրներին, այսինքն ինքն էլ մի հատ Աբրահամի համաձայնագրի սկսեմ լրիվ հորոխբոր տղեկ են, էլի, սենց Աբրահամի երկու տղեկը, մեկը պաղեստինցի, մեկը հրեա, իրար չեն առանձին։ Ուրեմն ինքն էլ Իրանը ասում է, եթե համակարգված պետքա լինի, ես անվտանգության համաձայնագրերը տարածաշրջանային, ես դեռ մաս պետքա կազմեմ, չեմ կարա դրանից դուրս ելնեմ։ Եթե ես դրանից դուրս եմ, նշանակում է այս ամեն ինչ, որ դուք այստեղ կազմակերպում եք, ուղղված է իմ դեմ։ Եթե դա ուղղված է իմ դեմ, ապա ես պետք է բոլոր միջոցառումները ձեռնարկեմ, որպեսզի երաշխավորեմ իմ քաղաքացիների անվտանգությունը եւ տարածքային ամբողջականությունը, ինչպես նաեւ ես պարտավորված եմ տեր ու տիրական լինել իմ պրոքսիներին, որոնք այլևս պրոքսի չեն, իրենք ոչ թե զինյալ խմբեր են, այսինքն ի տարբերություն այդ իգիլականների բանդաների, որը Թուրքիան սանձազերծել է ամբողջ տարածաշրջաններում, իր ներկայացրած ուժերը 80-ականների պատերազմից հետո, այսինքն Հեզբոլլան քաղաքական ուժ է դարձրել Լիբանանում։ Al-Quds Brigades շիաներով հանդերձ ներկայանալի են Իրաքի պարլամենտում, Եմենում հութիները իրենք քաղաքական տարր են, Աֆղանստանում հազարանները իրենք քաղաքական տարր են։ Այսինքն ինքը ուզում է ինտեգրված հասարակություններում, ընդ որում սա գալիս է շիիզմի դավանաբանականության հիմունքներից, դա բխում է նաև սուննիզմի ճիշտ Ղուրանի դավանաբանական հիմունքներից, ըստ որի իսլամական երկրները պարտավորված են Ալլահի առջև շիիտա-սուննիտական պատերազմ չսկսելու։ Ալլահը ասել է, որ եթե այդ օրը որ շիաները ու սուննիները իրար հագան, ուրեմն սատանան հաջողացրել է ձեզ իրար դեմ հանի, որովհետև դրանից հետո այդ անտիխրիստ բան էս կոմեն, սա կա իրանց դավանաբանության մեջ։ Եվ երբեք դուք չպետք է լինեք առաջին կրակը կրակողը։ Դրա համար այդ դավանաբանական տեսանկյունից Թուրքիայի հետ, օրինակ Էմիրատները ասում են ես քո հետ կունենամ ամբողջական դիվանագիտական հարաբերություններ, եթե դու հրաժարվես մուսուլման եղբայրների գաղափարախոսությունից, որտեղ այդ գաղափարախոսությունը ես հարամ, այդ հարամով չի կարելի տուն պահել, իսլամական տուն չի կարելի պահել։ Այսինքն Իրանը առաջնորդվում է նաև այս հոգևոր հիմունքներից, երբ որ ասում ախպեր ջան, ինչով եմ ես քեզ սպառնում, տարին ասենք դենան խոսանք, էլի շիիզմը, սուննիզմին ինչ արել ասենք թե։ Ես տերորիստական խմբեր չեմ պահում, ես ասում եմ ես գամ, լինեմ հասարակության անդամ, մասնիկ, դու մեզ չես ջնջում, ես քեզ չեմ ջնջում, իրար հետ ապրում ենք, չաղ ու բախտավոր, առևտուր ենք անում, ու վсё։ Երբ որ դու գալիս ինձ խփում ես, դե ես տենում որ Իսրայելի մատը խառն է, այդ հարամ արևմուտքի մատը խառն, вообще սատանի մատը խառն է, որտեվ արևմուտք գումարած հրիա Իսրայել, sorry, ոչ հրիա, սիոնիզմ
մեծ մի քիչ այդպես սատանի մատա, մի քիչ չի դզում ինձ ստա։ Հա, ու հիմա ինչ է անում Իրանը։ Իրանը ունի կոնսուլտատիվ մարմին հատուկ բանաձևերի համար Իրանի պարլամենտում, որտեղ առաջադրվում է 2 օր առաջ հատուկ բանաձև, որը կոչվում է ինչպես ստեղծել համաձայնագիր հանուն պաշտպանության եւ անվտանգության ընդդեմ ՆԱՏՕ-ի եւ Իսրայելի հնարավոր հարձակումների։ Ինքը ասում է, ես ստեղծում եմ դիմադրության անտանտա, դիմադրության առանցք, օս, ռուսերեն։ Այդ օսի մեջ ով պետք է մտնի, այսինքն ինքը որ ասում է ես ստեղծում եմ այս առանցքը, որպեսի ես դիմակայեմ այն զուլումին, որ Իրանից ներկայացնում է ՆԱՏՕ գումարած Իսրայել հնարավոր հարձակումը։ Այսինքն ինքը դիլեմայի առջև է դնում բոլոր իսլամական այլ պետություններին, որովհետև սուննիտա-շիիտական տեսանկյունից իր առաջարկը հալալ է։ Այս շատ կարևոր է, իրենց տեսլականը հոգևոր տեսանկյունից շատ կարևոր է։ Այդ մնացած աշխարհն է քրիստոնեություն, բանի, Իտալիան օրինակ մոռացել է, ուզում է Ադրբեջանի հետ պաճ պրոշտեսիաներ էլի։ Կաթոլիցիզմը սա մոռացել է քրիստոնեություն, հա։ Պետք է փոխտած որ հիշի, պետք է չգիտեմ ինչ որ խթանես որ հիշի բան, այնտեղ սամոսաբո։ Հիմա Իրանը ասում է ես ստեղծում եմ այս օսը։ Հիմա տարածաշրջանում ես գտնում եմ որ կա այդպիսի վտանգ ՆԱՏՕ-ի ուժերի կողմից, Իսրայելի ուժերի կողմից, այս երկուսի կողմից մասամբ եւ մասամբ էլ ամբողջովին անկախ, կառավարվող, անկախ ասելով նկատի ունի Թուրքիան, իգիլականների ամբողջ փաթեթներ, ամբողջ տարածաշրջանով։ Ես առաջարկում եմ, ես էլ իմ զինատեսակները հերթով զորավարժություններ անում։ Ընդ որում զորավարժությունները իր հետևական զորքերի 3-րդ տեղի ունեցավ, առաջին անգամ Իրանի Իսլամական Հանրապետության պատմության մեջ եղել է հարձակման սցենարով։ Սա նաև ազդանշան է այդ ղարսում զորավարժությունների պատրաստվող այդ 2 համբալներին էլի, գումարած են Պակիստանը, որը որոշակի խաղեր է տալիս Աֆղանստանում, Պակիստանում շիաների են սպանում, ընդ որում հատկապես կանանց, գնում առևանգում են, բերում են ու ցուցադրական իրանց ոչնչացնում են, պրոստը որտեվ իրանք շիա են, հատկապես ջահել կանանց։ Դրանով են իրանք զբաղված։ Ինքը ասում է ես հավաքագրում եմ բոլորին։ Սա գիտեք ինչի է նման, Արցախի պատերազմի ժամանակ նորմալ Հայաստանի Հանրապետության իշխանությունը, այսինքն եթե ընդդիմությունը մինչև այդ իրար միս ուտելուց չլիներ, ես անդադ ասում եմ Միացյալ Հանրահավաք սրան իշխանությունից հանել պետքա լինի ազգայնամետ, ճիշտ իշխանություն, դա նրա համար էր։ Այո, Իսմայելը եւ Իսահակը, այո, միշտ 2 ճյուղ է գնում, հիմա ինչ է ստացվում, Սարա ջան, ստացվում է, որ Պարսից ծոցի երկրները արաբական, իրենք Իսրայելի հետ մի թևով կարող են համաձայնագիր կնքել, Իրանն էլ ասում է քեզ ինչն է խանգարում, այն մի թևով էլ իմ հետ կնքես։ Հա, Իսահակ եւ Իսմայել։ Դրանով լուծվում է ցանկացած ռադիկալ խմբի խնդիր։ Այսինքն թող ուղղակի չունենա համաձայնագիր Իրանը Իսրայելի հետ, բայց ստեղծվի ընդհանուր անվտանգության համակարգ, որի շրջանակներում երաշխավորվի որոշակի թափանցիկություն։ Դու չես կարող Իսրայել լինելով, տեսեք, իրանք անունը դնում են, ասում են, ես չեմ ուզում Իրանը ունենա միջուկային պոտենցիալ բան, ինքը դրա իրավունքը չունի։ Այսինքն մենք Իսրայելի խացելկայով չենք ապրում, էլի։ Ինքը ունի այնպիսի արսենալ, որի քանակի եւ պոտենցիալի մասին ոչ ոք չգիտի ու լրիվ սև բյուջեից է, բայց ինքը ասում է, քանի որ իմ ազգային անվտանգության տեսլականի կարևորագույն հենքը այն է, որ տարածաշրջանում ուրիշ ոչ ոք չունենա միջուկային պոտենցիալ, ասում է ես ինձ իրավունք եմ վերապահում, օգտագործելով մեծ լավ աղբեր ամենի հնարավորությունները բան, գամ ցանկացած մեկիդ գյուլ եմ, որտեղ իմանամ չգիտեմ ինչ է, ու ինքը տենց ինքն իրան, այսինքն միջազգային միջուկային գործակալության, միջուկային էներգիայի գործակալության փոխարեն ինքն իրան բան է նշանակել, էլի։ Ոնց որ Թուրքիան է, չի ասում, այս ինչ բանը ստեից թողեք կառուցեն, ձեզ կթողենք ապրեք, բան սենց, շատ նման է։ Այդ լեզվամտածողությունը, այս Չավուշօղլուն բան որ խոսում են, Իսրայելի ղեկավարները այդ ձևով խոսում են, ասենք Իրանի ղեկավարության հետ կամ արաբների հետ։ Ոնց որ իրենց չոլի լակոտների հետ էլի խոսալուց են, այն մյուսը չունենա։ Այն էլ ասում են ինչի չունենա։
Այն դեպքում, որ Իրանը ֆաթվա ունի, հատուկ հոգևոր ֆաթվա ունի, որով ինքը երթում ուտում Ալլահի առջև, որ ես երբեք չեմ ունենա զանգվածային մարդկության զանգվածային ոչնչացման զենք, այսինքն միջուկային զենք, բայց ես կունենամ այն պոտենցիալը, որը ինձ թույլ է տալիս զենքից 5 պակաս, ես իմանամ ին վրա բոմբա գալիս, ես կնստեմ այդ բոմբը կհավաքեմ, մի հատ ես իր վրա կխփեմ, որտեվ ակնդական ատամ ննդատամա նիկտո не отменял, իրանց երկուսի էլ հոգեբանության մեջ ու սենց։ Հիմա էս է իրողությունը։ Այսինքն եթե մենք ունենանք նորմալ իշխանություն Հայաստանում, մենք հատկապես Արցախյան պատերազմի օրերին, ինչ էր չէ ասում Զախարովան Մոսկվայից գոռալով արդեն, սենց ասում էր ձեր նամակի մեջ հողում պետք է անեք 2016-ից հետո ընդունված ռուս-հայկական ռազմական համաձայնագրին, ըստ որի երկու երկրների բանակները ստեղծում են հակահաբեկչական գործողությունների կառավարման միացյալ կենտրոն, որտեղից իրենք իրականացնում են հակահաբեկչական բնույթի գործողություններ։ Այդ նույն ձևով դու հրավիրում ես այդ նույն կենտրոն Իրանի Իսլամական Հանրապետությանը, որովհետև Իրանի Իսլամական Հանրապետությունն էլ չէ, մինչ օրս հայտարարություններ է անում, որ իր հյուսիս-արևմտյան սահմանի ուղղությամբ ցանկացած տեղաշարժ, որտեղ իրենք համարում են, որ փոխադրվում են իգիլական վարձկաններ, փոխադրվում են այդ վարձկաններին սատարող տարբեր ենթակառուցվածքային էլեմենտներ, տարբեր լոգիստիկ էլեմենտներ, համարում է ուղղակի սպառնալիք իր անվտանգությանը եւ գտնում է, որ դրա դեմ ինքը իրականացնելու է որոշակի կտրուկ գործողություններ։ Եվ արդեն իսկ այդ իր հյուսիս-արևելքում ոգևորված էթնիկ ազերիներին ուղղակի հստակ քաղաքականություն է վարում, ըստ որի իրենք անջատողական որևէ անկախ քաղաքական գիծ չեն կարող, իրենց նախաձեռնել, դրսևորել, չեն կարող որևէ ելույթներ ունենալ, առանց Թեհրանի ուղղորդման, ուղղված Ադրբեջանին, որևէ ինչ-որ տենց անջատվենք Թեհրանից, միանանք տազիկներին, չգիտեմ ինչ բան, բաներ չի թույլ տալիս, գումարած խստիր պատժի է ենթարկում, ցանկացած այսպես կոչված ակտիվիստների, որոնք ուղղակի հրահրում են ազգերի միջև, էթնիկ տարբեր խմբերի միջև կոնֆլիկտներ։ Ինքը գնում իրանց սխկում է, բայց Իրանն էլ էր սպասում, որ մենք այդ կենտրոնը կունենանք, ինքը կգա այնտեղ կհամակարգի եւ ինքը չի ցանկանում, որ մեղրից ինքը կարողանա հանկարծ ու ստանա ինչ-որ վարձկաններ պատոկներով, հա, մեղրի ուղությունից։ Եվ ինքը հիմա այս ամենին պատասխանում է, մեկ ասում է, ես ոչ մի հետնադրնային բանակցություն չեմ վարել Բայդենի թիմի հետ, երկրորդը խիստ սանկցիաների է ենթարկում Տրամպի գրեթե ողջ թիմին, Տրամպին էլ հետը, Տրամպին էլ Ինտերպոլով է հետապնդել տալիս, երրորդը անվանում է, որ ՄԱԿ-ը օրինակ կամ ԱՄՆ տարբեր կառույցներ Իրանից տարբեր պատճառներով գումարներ պահանջելուց առաջ անպայման բացեն սառեցված իրանական հաշիվները տարբեր երկրների բանկերում, չորրորդը ինքը հանդես է գալիս այս նախաձեռնությամբ, ես ստեղծում եմ դիմադրության առանցք, և դիմադրություն բառը շատ կարևոր է ընդհանրապես Իրանի արտաքին քաղաքական գծում, այս ամբողջը Հզբոլլա, Ալ-Քուդս, Հութիզ, այս ամեն ինչը ինքը կոչվում է դիմադրություն, resistance, ընդ որում կոչվում է համբերատար դիմադրության քաղաքականություն, ինքը երբեք պրովոկացիաներ չի կատարում, սադրանքներ չի կատարում այնպես, որպեսզի հակառակորդ կողմը մատը տնկի իր վրա ու ասի, ահա, դու ինձ հենց նոր լեգիտիմ հիմք տվեցիր, որ ես քո դեմ պատերազմ սկսեմ։ Իր ամբողջ այդ զսպման, ինքնազսպման քաղաքականությունը ուղղակի միլիմետրերով գծված է այնպես, որ երբեք թշնամին առիթ չունենա ոչ իրեն տերորիստական կազմակերպություն անվանի, տեսեք անվանեց, բայց լեգիտիմ հիմք չունի։ Անվանել է հութիներին տերորիստական կազմակերպություն, Հզբոլլան տերորիստական կազմակերպություն, հեղափոխության պահապանների կորպուսի պահապաններին անվանել է տերորիստական կազմակերպություն, բայց հիմք չունի։ Միևնույն ժամանակ քաջալերելով ուйղուրների ահաբեկչական խմբեր, իգիլականների ահաբեկչական խմբեր, քաջալերելով որպեսի կենտրոնական Ասիայում, այսպես ասած, ոտքի կանգնեն ընդդեմ բռնապետական Ռուսաստանի եւ Չինաստանի բլա բլա բլա, այս ամեն ինչը արևմուտքն է անում։ Այսինքն այս ուժերին, որոնք լեգիտիմ հիմք ունեն, իրենց ապրած երկրներում ունեն պարլամենտական ներկայություն, ունեն քաղաքական, սոցիալական, տնտեսական գործառույթներ, որոնք իրականացում են թափանցիկ ճանապարհներով։ Դուրս է գալիս ասում սրանք տերորիստ են, իսկ վարձկաններ
հովանավորող ամբողջ վարձկաների քաղաքներ գյուղեր կառուցող Թուրքիային նույնիսկ ձեռքը չի ապտակում, նույնիսկ ֆինանսական հոսքերը ոչ միայն չի արգելափակում, այլ ինքը մասնակցում է, որպեսի այդ հոսքերը չցամաքեն, որպեսի անհրաժեշտ բոլոր միջոցները եւ միջոցառումները ընձեռվեն Թուրքիայի ձեռքին եւ կապ չունի Էրդողաննա թե ուրիշն է լինելու։ Իրենց խնդիրը նա է, որ հանկարծ այս գործողությունների թույլտվություն ստացած Էրդողանը կամ ասենք թե Դավութօղլուն կամ ինչ որ Գյուլենը չօգտագործի թույլատրված այս գործողությունները ծառայեցնելու լոկ զուտ Թուրքիայի շահերին։ Հանկարծ եթե դուրս եկավ արևմտյան ազդեցության ծիրից, ինքը անմիջապես տանում է իր գլխին։ Ու սկվում է։ Ու ասում է ուզում ես քեզ Ղարաբաղը վեր բերեմ, երթամ քեզի Ղրիմ բերեմ, երթամ քեզի Ղազախստան բերեմ, երթամ քեզի Ղրղզստան բերեմ։ Էսա Թուրքիան սրանով է հիմա զբաղված։ Եվ հիմա Էրդողանի դիրքերը նույն կերպ սկսել են սենց մի տեսակ ոչ թե թուլանալ, այլ իրեն անընդհատ փայտիկա ցույց տալիս, Բայդենի թիմը անընդհատ փայտիկա ցույց տալիս։ Անընդհատ ասում է՝ դու իմ կողմից ես, դու իմ կողմից ես։ Հիմա Իրանը իր այս օրենսդրական նախաձեռնությամբ իրապես դիլեմայի մեջ է գնելու ամբողջ թուրքական պետությանը, որտեղ ասելու է՝ դու ասում ես սուննիների իսլամական հոգևոր կենտրոն հանդիսացող երկիր ես, որի շուրջը հավաքում սուննիտական ումման, հա, ասում է, հա։ Լավ ասում է, այդ քո սուննիտական ումման ենթադրում է, որ դու արևմուտքի եւ ընդհանրապես դե իրենք նկատի ունեն սիոնիզմի եւ որոշակի մասոնական օթյակների, ոչ բոլորի որոշակիների միջև հետաքրքիր կապը, որը անընդունելի է Ղուրանի տեսանկյունից։ Ասում է հիմա այս սրանց շանլակոտ ՆԱՏՕ-ն ու Իսրայելի բանակը, սրանք բոլորը ըստ այդ սուննիտական դավանաբանության հարամ են։ Դու ես հարամի բանակին ես ծառայում։ Դու ում ես միանում։ Ինձ թե իրանց։ Դու ասում ես, որ իգիլականները ինձ հոգնեցրել են այս ահաբեկիչները, քուրդ ահաբեկիչները, չգիտեմ ինչ ահաբեկիչները, ասում է, հա, ինձ հոգնեցրել են։ Լավ ասում է, ես էստեղ, տես այսքան զորավարժություններ, ոչ մի օրենք չխախտելով, հեռահար հրթիռների համակարգ զարգացնելով, դրոնային համակարգեր ստեղծելով, միջուկային ծրագիրը համակարգելով այնպես, որպեսզի ես ոչ թե զենք եմ կառուցում, այլ ես ունեմ նման ներուժ, որով ես կարողանում եմ զսպել թշնամիներին, ի՞նչն է քեզ խանգարում ինձ միանաս։ Ասում ի՞նչն է քեզ խանգարում ինձ միանաս։ Որովհետև Իրանն էլ, Ռուսաստանն էլ, Չինաստանն էլ հստակ տանելու են այդ քաղաքական գիծը, որով իրենք ներկայացնելու են ԱՄՆ-ին էլ, ՆԱՏՕ-ին էլ, Իսրայելին էլ, որ չկա այնպիսի սպառնալիք, որը պահանջում է նման ռազմական ծանրաբեռնված ներկայություն տարածաշրջանում եւ առավել եւս արդարացնում է նրանց առաջ խաղացումը այդ նույն տարածաշրջանով all the way to Asia։ Իրենք այդ գիծը տանելու են առանց պատերազմի մեջ ներգրավվելու։ Դա է իրանց ռազմավարությունը։ Իրենք չեն ուզում լայնածավալ ռազմական գործողությունների առիթ հանդիսանալ։ Առաջինը իրենք չեն լինելու։ Սա իսկապես նյարդերի խաղ է, ով առաջինը կկոտրվի։ Սա շատ երկար եմ, որ բոքսերի մրցաշարը լինում, չգիտեմ քանի հատ ռաունդով, ինքը անընդհատ շարունակվում է։ Ինքը հենց այդ դիմադրողականության ամենամեծ փորձն է։ Եվ այն, որ մենք մինչև հիմա չենք ընկել լայնածավալ պատերազմի բոհը, դա նրանից է, որ իրապես կա այդ դավանաբանական կոնյուկտուրան, թե ավելի ուղղափառ բյուզանդական մշակույթի գնացող ռուսական ուժային համակարգի նկրտումների մեջ, եւ թե Իրանի այս շիիտական դավանաբանական կոնցեպտի մեջ, եւ թե որը չի տարբերվում բնույթով Սաուդական Արաբիայի Էմիրատների դավանած սուննիտական համակարգից։ Ըստ որի իրենք չպետք է պատերազմ սկսեն։ Իրենք այդ գիծն են վարում եւ այս ընթացքում մեզնից պահանջվում է մենք պահենք մեր դիմադրության, մեր բաժին պատը։ Մեր բաժին պատը մենք պետք է պահպանենք։ Այդ Նախիջևանը, այդ մեղրին, որը տենց քաղցրել անուն ունի, դա ամենաքաղցր նուրն է աշխարհի աչքը։ Հիմա մի հատ Նիկոլ եկել ու այդ աչքը դրել է ու այս դանակով այսպես քերթում է։
ու ես ասում եմ ինձ համար ամենածանր պահը վերլուծություններ կատարելիս դա այն է երբ որ ես գալիս եմ հայկական քաղաքական դաշտում ինչ նախաձեռնություններ վերլուծելու ես տեսնում եմ մեկ չկա որևէ նախաձեռնություն արտաքին քաղաքական հատույթում եթե կա ինչ որ գիծ դա կծկտուր ինչ որ պատասխան է ինչ որ մեկին որը նախաձեռնողական չի այսինքն Ալիևի Էրդողանի պարտադրած ինչ որ մի գծին մերոնցից ինչ որ մի պուճուրիկ պատասխան է գնում we don't have the upper hand we don't even have an equal hand Եվ այդ նույն փոքրիկ նշույլը կորումը այս լաչարապետ անասունի ինչ որ մի հեղեղուկ ընդ որում թուրքերի օրակարգին ծառայող ելույթներում դրանից ավելի խայտարակ բան չկա Այսինքն ուր է որ կարդում ես Կիպրոսը եւ Էմիրատները ընդլայնված ռազմական համագործակցության համաձայնագիր են կնքում ուր է որ կարդում ես Եգիպտոսը Քաթարի հետ Սկսել է ամբողջական դիվանագիտական հարաբերություններ, բացել են երկու երկրների օդանավակայանները туриզմի համար փոխադարձ, որովհետև իրենք ցանկանում են, որպեսի Թուրքիան սուննիտական աշխարհի դրոշակակիրը չդառնա, իրենցից չխլի, կամ առնվազն իրեն չափի մեջ պահի, այնքանով որքանով այդ երկրների հետ գործ ունի, այն ինչ որ կենտրոնական Ասիայում կամ Արցախում է կատարվում, իրենց ուղեցրից դուրս է, իրենք պարտավորել չեն դրա մասին մտածեն Այնտեղ որտեղ կարդում ես Ռուսաստանի Դաշնությունը փորձում է միջնորդավորել Սաուդական Արաբիայի Իրանի միջև այնպիսի հարաբերություններ, որպեսզի Իսրայելը հնարավորություն չունենա որևէ լեգիտիմ հիմք զարգացնելու ոչ Իրանի տարածքում, ոչ Եմենում, ոչ Սիրիայում, ոչ Իրաքում, ինչ դեպի պատերազմ տանող գործողություններ իրականացնի, դու գալիս ես Հայաստան, ու մի հատ տրապ կա բառի բուն իմաստով, ինքը Դիտավորյալ մեզ տանում է թուրքի լծի տակ, դիտավորյալ։ Հետո կարդում ես ընդդիմության ինչ-որ հայտարարություններ, կարդում ես ստատուսներ, որոնք շատ գրագետ են։ Բայց հարգելի ընդդիմադիր գործիչներ, որոնցից շատերը հրաշալի փորձագետներ եք։ Դուք ինչ եք զգում, երբ որ դուք նստում եք, ես իմ քանի կետերով հիմնավորում եք ինչ-որ պատասխան ուղղված Էրատոյի եղբորը։ Դուք ինչ եք զգում, երբ որ դուք պատասխանում եք ինչ որ մի Հովիկ Աղազարյանի դեբիլությանը։ Այսինքն մենք չունենք դիմադրության վեկտոր։ Մենք չունենք մեր պրոքսիները իշխանական բոլոր թևերում կազմակերպված այնպես, որպեսզի նրանք լեգիտիմ ձևով իրականացնեն պահանջվող օրենքի էությունից բխող գործողություններ գլխավոր դատախազ որը ձերբակալում է տեղում Նիկոլ Փաշինյանին ԱԱՑ որը տեղում հարցաքննության է կանչում Արարատ Միրզոյանին կամ առնվազն ասում է դու չես գնա աշխատանքի քանի դեռ մենք քննում ենք այս գործողությունները որտեղ մենք պետական դավաճանության հետ գործ ունենք Հարգելի ընդդիմություն, լինես ներխորհրդարանական թե արտախորհրդարանական, որտեղ է ձեր դիմադրության գիծը, դուք չեք դիմադրում, դուք հասկանում եք, որ դուք չեք դիմադրում, որ այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին չունի ալտերնատիվ օրակարգ, պարտվողական կապիտուլյանտ օրակարգի, ալտերնատիվ օրակարգը, դա չեմ ընդունում պարտությունը և ըստ այդմ իրականացնում եմ այս քայլերը, այսպիսի ներկայացուցիչների միջոցով։ Ինչի դա չկա։ Ամենաբարձրը պետք է հնչեր պարոն Վազգեն Մանուկյանի ձայնը։ Ամենակտրուկը պետք է խոսեր Հոիդան։ Կտրուկ։ Եվ ոչ միայն խոսել, այլ նաև գործել։ Եվ ոչ թե ասել, որ ինչ-որ քաղաքակիրթ չգիտեմ ինչ, դուք հասկանում եք տարածաշրջանը ուր է գնում, ես ում համար ենք մենք բացատրում սա, թե դուք այդ խասյատն դե մենք այդ սաղ գիտենք, դուք չգիտեք սա հասկացող մարդը չի կարա գնա հանգիստ քնի, ու չանի մի հատ ցույց, ազգային ժողովի ներսում, չանի ցույց, չհանի ցուցանակ, Եվ ասի դու դավաճան ես,
Ինչ եք մի նստել ասում, ես իրեն կտրուկ հարց տվեցի, քո հարցը լեգիտիմացնում է դավաճանին։ Եթե դու այնպիսի ընդդիմություն ես, որ ասում ես իմ ռազմավարությունը հարգելի Հայաստանի Հանրապետության քաղաքացի, քեզ դեպի հաղթանակը տանող ալտերնատիվ օրակարգ առաջարկելն է, հաղթանակի օրակարգով առաջնորդվողը չի կարող պարտվողական օրակարգը թելադրողի առջև նստի պուպուի պես ինչ որ հարցեր տա, որովհետև քո հարցը ինքը փաստացի ոչ մի փոփոխություն չի բերում։ Ու որ գնում եք շուրնուխում ինչ որ բան եք բաժանում, այնտեղ բան եք բաժանում, մի բաժանի։ Քո առաջին քաղաքական գործառույթը դավաճաններին շենքերից դուրս անելն է։ Այդ պետք է անես դու։ Ամբողջ երկիրը, ամբողջ Սփյուռքը ընկած փորձում են օգնել մարդկանց։ 1001 ՀԿ-ների մենք ունենք մեր վստահված անձինք, մենք բոլորս Սփյուռքից ունենք հասարակական կազմակերպություններ մարդիկ, ում մենք գումար ենք ուղարկում ու իրենք օգնում են։ Դուք չկաք այս բազարում։ Այսինքն դուք ինչ որ նախընտրական տվայտանքների մեջ եք ընկած, որովհետև ձեր ղեկավարին թվում է, որ ինքը կինոյի մեջի տղա է, ու ինքը պետք է գա իշխանության կամ ու որ ինքը շշով ջուր է բերել, սխալ մարդու եք բերել շշով ջուր։ Այս խոսքը ուղակի ասող չկա այդտեղ։ Մենք հայրենիքը պետքա զոհաբերենք, ինչը բոլորս պարգևավճարների եւ ինչ գումարներ ստանալու հաշվին, ամեն մեկը ձեր թայֆի հարցերն եք փորձում լուծեք, ու մեր աչքին թոզ եք փչում ու նստել եք պարլամենտում, այս ամեն ինչը ում համար ենք բացատրում։ Մենք պետք է ընդդիմությանը ասենք ինչպես լինել ընդդիմություն, դու ընդդիմություն չես։ Սարքեք կոալիցիա, իրար հետև մտեք օրգաներ ապրեք, իրար սիրեք, արա իսկականից։ Պսակվեք, պրծեք, դուք կոկոլենք, խնամի եղեք գրզոյետ, արա։ Բայց մի ասեք այդ հանուն հայրենիքի է, դա անդեմ հայրենիքի է։ Չասես դա հանուն հայրենիքի է։ Չասես, որ շրջաններ գնալը հանուն հայրենիքի է։ Այդ մարդիկ մերան թաղումներ, սևլենտեր, գնացինք այս բացատրեցինք, եմ ինչ եք բացատրում։ Թուրքն ու ադրբեջանցին անում են հարձակողական սցենարով զորավարժություն, հայը անում է էվակուացիա քաղաքացիական հասարակաբանին, ժողովրդին, բար ժողովրդին քաղաքացիներին, էվակուացիա ոնց անեն ու գնան ապաստարաններ։ Թուրք-ադրբեջանական զորավարժությունների ազդակում օգտագործվում է մի ամբողջ ռոլիկ, որտեղ տարօրինակ ձևով ամբողջ կամազներ են անցել եկել հասել Թուրքիա, հա, եկել հասել են Ղարս, այնտեղ երկու դրոշներ չգիտեմ ինչ, ասում է, հարձակողական սցենարով ենք իրենք պատերազմ անում, ու սենց ռոլիկները որ ցույց են տալի, հայկական կողմը գնացին միտեղ դրոշ դրեցին, հա, ու մեկ էլ այդ բաները ռուպերները, սյունի վրա դրված այս ռուպերները, որով պետք է ազդանշան տրիվոգա հնչի, ու հայերը գնան թաքնվեն ապաստարաններում։ Ու ռուսն էլ գալու այդ կռիվը կռվի, ու ռուսի կռվելուց հետո բա իրան ասելու դրոշից տե չդնես։ Հայը չի ուզում կռվի։ Մեր տղեկին փրկել ա Նիկոլը 25000 տղա ինչը տա փրկել արա։ Դու վարդուշ։ Մի հատ կերպարի նկար է սենց շրջանառվում Facebook-ում են կարմիր ծաղիկներով, այդ վար թշերով մի հատ աննասունուհի է։ Հիմա ընդդիմություն ջան, դու ինձ ուզում ես ասես, որ դու գնացել ես վար թշերով, վարդուշին կարմիր վարդելով, այսպես կովի պես եզացած, փողով աշխատող աննասունին, ուզում ես համոզես, որ ինքը գեղեցկուհի է, ինքը հայուհի է, ինքը հանուն հայրենիքի ինչ-որ բան պետք է անի, այսինքն դու ինձ թողել ես, իմ տեսակի հետ դու չես խոսում ընդդիմություն ջան, որովհետև մեր խոսածից ձեր վրա հարցեր են առաջանում, որոնց պատասխանել է պետք ու կրուդիտներ չեն անցնում։ Ու ձև ես տալի, յանամ վարդուշը քո աշկի լուսն է։ Ատես լավ չի, գնացեք ծերեթելիում կամնասների հետ մի հատ սենց, քաղաքացիների հետ հանդիպում անցկացրեք։ Դեմոսը թողել եք, գնաց ընկել եք ժեխի հետևից, ժեխը կոկոլինն է, ժեխա, սաղըտ ֆիքսեք, ով որ վատանում այս բարից, ժեխա են ազգը, ում տղերքի գլուխը կերած քածը, այսօր նստած Մոսկվայում զղտկվում է, այդ ու ժեխ ես, պարսիկը ժեխ չի, ոտև ատենց քածեր չունի, ատենց քածերը իրանում, շենքից դուշ չեն գալիս, տնից է դուշ չեն գալիս, տան արտակնոցից դուշ չեն գալիս, արտակնոցում է արտակնոցի անցքից դուշ չեն գալիս, այնդեղ ազգ կա,
Բա դու ժեղ չես։ Ինչ կարծիքի ես սրա մասին մարդու իրավունքների պաշտպանը։ Գեշտավում տղեկի գլուխ կերած քածը զղտկվում է Մոսկվայում։ Բան չունեք ասելու, բյուջեից է զղտկվում։ Չի կարելի բոմժ ասել, չի կարելի ժեղ ասել, ինչ է կարելի ասել, եզի հայվան անասուն տական գլավա, իրերը իրանց անուններով է պետք անվանել, որ այսօր կանգնի միած ստահակ ազգային ժողովի, ասի երբեք այդքան գերիներ հետ չեն բերվեր Հայաստան, ինչքան նոյեմբերի 9-ին, բա Արման Թաթոյան ջան, բա մի երկոտ քաղցր խոսք ասեք, Здесь играем, здесь не играем, здесь помним, здесь не помним. Էս ինչ վիճակ է։ Էս ինչ մի բրիտանական սպեցէֆեկտներ է թուրքական ակցիաներով։ Էս ինչ մի չիֆտետելի եք կապել։ Էս ինչ մի չասեք սենց ան։ Լավ էլ ասում եմ։ Ժեխանոց եք սարքի ազգային ժողովը, էսով է այս պատգամավորը, էս լեզվով որ սենց խոսում է, էսով է։ Էսում լնգուլավազնա, նորատուստի նարեկը, անկիրտ ամբարոյական, Քոչարյանի ժամանակ 8 տարեկան էր, երեխա ուներ մի տարեկան, չէր կարում կաթով կերցներ այդ երեխուն։ Դասը Լևոն պապի արև այ աննասուն։ Ու գնում է Քոչարյանի դատը։ Բայց դատախազի տեղակալը պարոն Թաթոյան ջան, որ ասում է Ռոբերտ Քոչարյանին ասում է դու ես Շուշին հանձնել, բան չունեք ասելու, թե որ պետք է ասեր, եթե ասեր Շուշին դու ես հանձնել շնաբարո դուրս պրծուկ, այդ ժամանակ կասեք չի կարելի շնաբարո դուրս պրծուկ ասել։ Շուշին հանձնել է ջանդամ, գերիներ տալ է ջանդամ, պարտուղական պատերազմ արել է ջանդամ, Արծրունը ազատ կայֆերով, ֆրֆռում է Երևանի փողոցներով ջանդամ, Դավիթ Տոնոյանը պատրաստում է աղջկան պսակիսս մի հատ թույնոտ հավես հարսանիքով սաղադրբեջանական պրեսան դրա մասին է գրում ջանդամ, բայց oh my god, Վազգեն Մանուկյանը մի հատ բոմժի, ասես դու բոմժ ես։ Հիմա որ բոմժ է ինչ ասի, ժեխ է, ուզում է ժեխ ասել կուլտուրական բառով բոմժ ասել։ Ես ինչ մի սրվի պսակ հրեշտակի թևեր, ես ինչ մի սաղըտ, ես ինչ հրեշտակապետների դասա, ես ինչ մի ծանկ ծլնգոց, ծապ ծլնգոց, մեջը զնգոց, ես ինչ վիճակա։ Այս սաղ մենք պետք է լայվ անենք խոսանք, գիտեք ինչ ենք լայվ անում, որովհետև են здравый смысл, հա, ողջախոհություն, common sense, չի կարող իրավունքից հասկացող որևէ մեկը, իսկ դա պետք է լինի ցանկացած պատգամավոր, կառավարության շենք ցանկացած ոտք դնող մեկը, ընդհուպ մինչև վարորդները, ընդհուպ մինչև ախրանան, ընդհուպ մինչև կոնսիերժը, ցանկացած նախարարության աշխատող չի կարա այս բազովի ողջախոհությունը չունենա, ու դուք բոլորը մտածում եք ինչ որ ես ասում եմ։ Ես ասում եմ ինչը Երևանի ճիշտն է, ուրիշ ճիշտ չկա, այս բացառիկ ճիշտ է։ Ու ձեր կոծկելը, ու ձեր խապելը, ու ձեր ստելը, ու ձեր դավաճանի տակ պարկելը, այնքան ակնհայտ է, որ մինչև աթենքա ձեր հոտը գալիս, հասկանում եք, չենք կարում լռել։ Ու ես չեմ ուզում համակերպվել, որտև ես գիտեմ, որ թուրքը գալիս է։ Թուրքը կարող է գերիներին պահի ասի, որ համակերպվի, սահմանն էլ ընդունի, էս էլ ընդունի, այն էլ ընդունի, բայց դուք ինքներդ գիտեք, որ ոչ ոք իրավունք չունի գերիները հանձնելուց նախապայմաններ դնի, այդ ո՞նց է ապրիլյանից հետո որևէ մեկը նախապայմաններ չի դրել։ Հա? Այն մարդու դեմ, ում դուք բռնապետ եք հանում, իբր թե իրանից եք վարված, Նարինե Խաչատուրյանը չուներ ազատ խոսքի իրավունք Սիր Սարգսյանի ժամանակ, իզոլենտով կապած էր բերանը, ձեռնանը պարավոհատապլերին ու ինքը դրանց հաճիկ աբսոլյուտնը չէր ստանում։ Համար ինքը չէր կարող խոսալ, իսկ հիմա եկավ Նիկոլը սպիտակ ձիու վրա, սպիտակ էշի վրա, ազատագրեց իրան ու ինքը կարա սենց, այսքան մարդու գլուխ ուտելուց հետո, ելնի զվռնի ցուցահանդեսներում էշշ դուստա։ Չեք ուզում ասեք, պարոն Թաթոյան, որ կապիտուլյան դավաճանները չպետք է իրանց շենքերից դուրս գան, իրանց տներից դուրս գան, քանի դեռ իրանց ամենավերջին ներուժը, իրենց ողջ ռեսուրսը չեն ներդրել մեր տղաներին հետ բերելու վրա։ Սլաբո։ Իսկ ընդդիմությունը
Փոքրիկ փիսիկների պես նեղանալու փոխարեն, երբ որ ձեզ ասում են, ինչի մսխեցիր ժողովրդից ասումը, մի նեղացի։ Ասա number 2 կերա, որը տենց սխալ արեցի։ Ձեր մեջ է տղամարդ չկա, որովհետև ձեր մեջ կա այն ուժերը, որոնք այս Աննասունին բերել են իշխանության ու իր դուդուկի տակել ոմանց դեպքում բարի բուն իմաստով, տրտինգ են տվել, ուղակի կամուրջի վրա, խնձորեսկում։ Ինչից եք նեղանում։ Դրանից ճշմարտությունը փոխվելու է, որ նեղանում եք։ Դրանից թուրքը չի գալու։ Դրանից Իրանն ու Իսրայելը իրար չեն հակնելու, այս դիվանագիտական սառը պատերազմը, տնտեսական սառը պատերազմը, բոլոր առումներով սառը պատերազմը ու սպառազինության մրցավազքը տարածաշրջանում մեր կողքով է անցնելու։ Չէ՞ որ այս բոլոր նկարագրածը մեր գլխին ոչ միայն կախված է, մեզ հետ կատարվում է։ Ձեր բոլորի այսօր ազգային ժողովում նստած ու այդ դավաճան իդիոտին Շրիշակի ներքևից չէ, ընդեղից չենք հանել։ Պապու արտակնոցի անցքից ձեռքով առանց ձեռնոց մտել եք, ԲՀԿ-ԼՀԿ-ով հանել եք, ֆու եք արևոր ճանջերը գնան օդում պտտվող, այսպես դրել եք ամբիոնին ու ասում եք, որ խոսում է։ Հետո ասելու եք, որ թուրքը եկա, որ ինքն է մեղավոր, այս Արցախյան պատերազմն էլ էր ինքը մենակ մեղավոր, դուք չէ։ Դուք քանի հատ արիթ եք մսխել մինչև այդ իրեն իշխանությունից հեռացնելու, կամ որ մնացյալ ընդդիմությունը ընդունի, որ պետքա ԼՀԿ-ի ՃՊԼ լինի վարչապետ, հա? Կամ հենց իր ռոժից խուսափող թրաշը, որ դուս ա գալիս, վամաչում է դուս գա, որտեղ դա տղամարդ չկա, ծիկուլիկը, Ավինյան չերերի տիկոն է ալնելու, ով է ասել, դուք ով եք, որ որոշեք ով ալնելու վարչապետ, դուք ով եք, որ գաք ու մսխեք փրկության շարժումը, մսխեք մեր ցասումը, հետո մենք էլի թրքի դռանը հայտնվենք ու դուք հելնեք ասեք, որ Նիկոլն է մեղավորը, ով որ գնացել է կոկոլի հետ հանդիպելա, հավասարապես հանցակիցը։ Նենց որ կարակ ես դրանից գլազոկի տակից այսպես կամած անցնեք, կարակ էջից կողքով անցնեք, ժուչոկներ կպցնեք, այտենց ինչ էր ասում անանեն օրը լայվում, սենց էր ասում, հələ դրան նայ, հələ բիթե հələ գնամ այդ ստատուս գրելի, մեծ սրան թագարա թողենի դիշով կեք, որովհետև դրանով հարցը չի լուծվում։ Հարցը մեկն է, թշնամի, թուրք, որը գալիս է այն հայի վրա, որի ոչ բարով խերով ներկայացուցիչն ես դու, որով դու պարտավորված ես իր ֆիզիկական անվտանգությունը ապահովել։ Сам не умеешь, ռադդ քաշի գնա ու թքած քո բիզնեսների ու չգիտեմ ինչերի վրա, ինչքան զղտկվել եք հերիքա։ Թուրքի հետ խոսալ իմացող մարդիկ պետք է լինեն իշխանության, իսկ դուք մի հատ կոկոլ չեք կարում։ Մի հատ կոկոլ ու կոկոլի աննասուն կնիկ չեք կարում, այդպես մի հատ ծակ մտցնեք։ Դրա համար դուք ընդդիմություն չեք։ Ու դրա համար ձեզ կհասցեագրեն այն նույն լեզվամտածողությամբ, ոնց որ ձեր կերտած այդ էակին։ Ոչ մի տարբերություն։ Քանի դեռ դուք ակցիաներ չեք անում, քանի դուք պրոցես չեք անում, դուք չեք գոռում պարլամենտում այնց որ այդ կադրերը ամբողջ աշխարհով մեկ թռնեն, ու դուք ամեն ինչ չեք անում, որ Արցախյան գեներալիտետը ու Արցախյան ղեկավարները Թուրքի հետ խոսան, ուրեմն թքեմ ես ձեր երեսին, դուք ոչ ընդդիմություն եք, ոչ հայանպաստ եք, ոչ հայասեր եք, ոչ էլ հայրենասեր եք։ Այսքանը, շատ մերսի, ես ուրիշ ձև չեմ կարում, խոսամ ում էլ դուր չի գալի, you know where the exit is, մաղթում եմ բարի լավ զով սիրուն գիշեր, պակա, բաչիկներ։